այդ ուժը հեշտացնում է մյուս կողմին համոզել, որ այն ինչ որ ես իրանից պահանջում եմ իր շահերից է։ Երբ որ Թրամփը ասում է չկա միջազգային օրենք, կա իմ պատկերացումը, իմ բարոյական բանը, ոնց որ ես պատկերացրի։ Նա ասում էր պաղեստինցիք երբեք բաց չեն թողնում հնարավորությունը, բաց թողնել հնարավորություն։ Բարև ձեզ, այսօր Մակուշ պատմության հյուրն էր Արթուր Մարտիրոսյանը, ով SM Partners բոստոնյան խորհրդատվական ընկերության ավագ խորհրդականն է եւ ով արդեն 32 տարի մենք այսօր պարզեցինք բանակցությունների ոլորտում է, մասնակցել է բազմաթիվ միջազգային բանակցությունների Մերձավոր Արևելքից, Կովկասից սկսած եւ հայտնի այդ Հարվարդի բանակցային մեթոդի հիմնադիր Ֆիշերի աշակերտն է, ում հետ նաև երկար տարիներ աշխատել է, եւ մենք այսօր փորձեցինք հասկանանք ինչ կապ կա պատմական, նաև ժամանակակից կապ կա դիվանագիտության եւ քաղաքականության միջև, ինչպես է դիվանագիտությունը ազդում քաղաքականության վրա, ինչպես է դիվանագիտությունը ազդում պատմության վրա։ Մենք քննարկել ենք նաև այն հարցը, թե ինչպես այն փոխվում այսօր, ինչպես դասական, այսպես ոսկե ստանդարտները դիվանագիտության այսօր որոշակիորեն փոխվում են, բայց այնուամենայնիվ մնում է մի բան շատ կարևոր է դիվանագետի անձը, նրա ճկունությունը եւ նաև նրա ազգային շահերի եւ իր ազգի, իր պետության շահերի գիտակցումը եւ դրանք հետեւականորեն առաջ տանելու ցանկությունը եւ հմտությունը։ Շատ կարևոր հաղորդում է իմ կարծիքով, նաեւ շատ արդիական եւ կիրառելի, այնպես որ անպայման միջև վերդիտեք, նաեւ բաժանորդագրվեք մեր Telegram-յան ալիքում, որտեղ մենք ամեն օր լուրեր ենք, նոր այսպես պատմական դրվագներ ենք ներկայացնում եւ նաեւ կարող եք հետևեք մենք բոլոր հարթակներում Spotify-ից սկսած մինչեւ վերջացրած YouTube-ի եւ նաեւ Telegram-ի մեր ալիքներում։ Շնորհակալություն, որ դիտում եք եւ սիրեք պատմությունը։ Արթուր ջան, ողջույն։ Ողջույն Սուրեն ջան։ Այսօր մի թեմայից ենք խոսելու, որի մասնագետն եք դուք, բանակցությունների, պատմության ընթացքում դրանց դերի, բայց կուզենամ մի քիչ ավելի լայն հարցից սկսեի։ Մենք միշտ փորձել ենք պայմանավորվել։ Նկատի ունեմ այդ բանակցությունները կամ դիվանագիտությունը մարդկությանը բնորոշ երևույթ է, թե մարդկությունը սկզբից պատերազմների է սովորել, հետո նոր մտածել է, որ միգուցե բանակցել եւ խաղ ճանապարհով հարցը լուծելը ավելի էֆեկտիվ է։ Ուզում հասկանամ, միջև ուր կարող ենք այդ պատմական բանը տանենք հատվածը։ Միջև գնանք կավե սալիկների, որտեղ գրված է ինչա տեղ ունեցել, գնանք միջև շումերներ, միջագետի պատմությունը, գնանք Եգիպտոս, ֆարաոնները, Ռամզեսը, հիտայտները, ել չեմ ասում հին Հունաստանը կամ Հռոմը, պարզավոր պատերազմներ մի շեղել են, պարզավոր պատերազմները նաև ավարտվել են, ինչի մասին, բայց ինչ-որ մի բանի մասին պայմանավորվել են, չէ, պատերազմի ավարտից հետո տարբեր ցեղեր կոալիցիաներ են ստեղծել, կամ պաշտպանողական, կամ հարձակվելու համար, դա այդ ամենը բանակցություն է եղել, ես հլա երևի համարեմ, որ բանակցությունների և դիվանագիտության պատմությունը ավելի հին է, քան այն ինչ-որ մեզ գրավոր հասել է։ Այսինքն կա պատմություն, որը ուղղակի մենք չգիտենք։ Կան անտրապոլոգներ, որոնք որ նայելով տարբեր ցեղերին Ամազոնիայի կամ այլ տեղերում ինչ-որ պաշտպանված է, իրանք ոնց որ ուզում են հասկանալ լավ այս վիճակում ինչ է տեղի ունենում, հետո պրոյեկցիա անեն ավելի հին ժամանակների, բայց դա կարևոր չի, կարևորը որ այո, եղել են փորձեր դիվանագիտությունը Ավելին ասեմ, ես չգիտեմ այսօր դպրոց միջազգային հարաբերությունների կամ դիվանագիտական, որտեղ չեն դասավանդում խոսքերնակ Ֆուկիդիդոսի Պելոպոնեսյան պատերազմը, շատ կարևոր է, որովհետև այդ ուրեմն ուժերի բաշխումը, ուժերի ասիմետրիան միշտ տեղի է ունեցել ու միշտ այդ հարցը կա, եթե դու թույլ ես, լավ ես ոնց ուժերի հետ բանակցեմ, ոնց կարգավորեմ այդ հարաբերությունները եւ այլն։
Դրա համար միշտ դա եղել է, ել չեմ ասում գալիս ենք միջնադարյան պատմություն կամ վերածնունդ, նույն Մակիավելին եւ այլն, բայց շատ կարևոր է հասկանալ, որ դիվանագիտությունը որպես պրոֆեսիոնալ մոտեցում, հա, որպես հատուկ պետական ծառայության ինչ-որ մաս, հա, դե կարող է Չինաստանում եղել է, որովհետև Չինաստանում է շատ հնուց է գալիս քննությունը, հա, պետական համակարգը, պետք է քննություն տաս, որ կարողանաս եւ դու դառնում ես պրոֆեսիոնալ, այսինքն քո ուսումը, քո ամբողջ կարիերան դա ինչ-որ նվիրված է ինչ-որ մի ոլորտում անցնում։ Դա իհարկե պետք է գնանք, իհարկե հասկանանք, որ այդպիսի ձևավորվել է, իհարկե երբ որ ազգային պետությունները ձևավորվեցին։ Երեք էր ոնց որ Ռուսաստանը տոնում էր դիվանագետի օրը, իրանք որտեղից են սկսում այդ իրանց դիվանագիտության պատմությունը, Պասոլսկի ուկազ, բայց ավելի ճիշտ չէ, դա միջև դա բանն է, ուրեմն իրանց Լիվոնյան այդ պատերազմների ժամանակ ավելի մի քիչ ուշ շուտ է, բայց դուք ճիշտ եք, որովհետև իրականում այն ինչ որ Պետրոս Մեծը իրանց մոտ հռչակեց որպես կայսրություն, հա, որպես կայսրություն եւ ունեցան այդ արտաքին գործոց արդեն կոլեգիան, դա ինչով է կարևոր, որովհետեւ մարդը գնում է, սկսում է իր պրոֆեսիոնալ կյանքը եւ գիտի, որ նվիրում է ինչ որ այդպիսի գործունեությունով զբաղվելու։ Պարզա որ այդտեղ հատուկ գիտելիքներ է պետք, այդ հատուկ գիտելիքները նաեւ պատմությունն է, որովհետեւ դու ուզում ես հասկանաս փորձը, այսինքն եթե ես հայտնվեցի այսպիսի ինչ-որ մի վիճակում, ինչ արվել նախկինում, դա չի նշանակում, որ դա է հենց լուծումը, հա, բայց դա նշանակում է, որ դու կարաս ինչ-որ այդ փորձից գաղափարներ քաղես, տեսնես ոնց է ընդհանրապես մարդը կամ տարբեր նորից ցեղերի նույնիսկ պատմություններում, ել չեմ ասում քաղաք-պետությունների, ոնց են իրանք կարգավորել տարբեր բաներ։ Մեզ կարևոր է հասկանալ, երբ որ դիվանագիտություն ենք ասում, մենք ինչ նկատի ունենք, հա, այդ ինչ է դիվանագիտությունը, եւ ճիշտ կլինի երևի հասկանանք հաջող դիվանագիտությունը, երբ որ տեսնում ենք դա ինչ է, ասում են հաջող էր այս դիվանագիտական փորձը։ Տարբեր կան սահմանումներ, բայց ինձ թվում է ամենահետաքրքիրը տվել է մի հատ իտալացի դիվանագետ, երկար տարիներ Չինաստանում, այս 20-րդ դարվա սկիզբն է, ինքը Չինաստանում էր Իտալիայի դեսպանը, հետո Մուսոլինիի հետ չկարողացավ համագործակցել, Դանիայում վերջի իր ուրեմն նշանակումը Դանիայում էր, դուրս եկավ թոշակի եւ գրում էր գրքեր, գրքերից մեկը ծիծաղող դիվանագետ, այդտեղ տալիս է սահմանում։ Այդ սահմանումը հիանալի սահմանում է, թե ինչ է նշանակում հաջող դիվանագիտությունը։ Ասում է անգլերեն դա հնչում է ավելի կարճ, having them have it our way, այսինքն ինչպես անել, որ մյուս կողմը անի այն ինչ որ պետք է մեզ, եւ ստեղ կորում է էլի միշտ որ ինքն էլ պետք է գոհ մնա, այսինքն գոհ մնա կամ մենք պետք է համոզենք, որ դա իր շահերից է, ինքը այն ինչ որ անում է, դա իր շահերից է ինքը անում, բայց ամենակարևորը մեր շահերն է, մենք ենք շահ կողմը։ Եվ դա ոնց ենք հասնում կամ իրանց համոզում ենք, որ դա այդպես է, ոնց որ Վենսը համոզում էր, որ win-win է, հա, այս համար, կամ մենք համոզում ենք իրանք, որ այն ինչ որ իրանք անում են այդ իրանց շահերից է, կամ փաստորեն իրականում դա իրանց շահերից է, դա, բայց ամենակարևորն է, որ դու քո շահերը պետք է կարողանաս առաջ տանես, պաշտպանես, ստանաս բանակցային սեղանին, որպես դիվանագետ, այն ամենը ինչ որ քո համար կարևոր է։ Իհարկե դիվանագիտությունը երկար փորձ ունի, ես միշտ հետաքրքրվել եմ խոսքի օրինակ ոնց է ձևավորված եղել դիվանագիտական դպրոցը Բրիտանիայի, որովհետև դա ազգային պետությունների առումով իրանք եվրոպական փորձը, չեմ նայում հիմա մեր կողմերը Պարսկաստան կամ նույն Չինաստանը, իրանց մոտ դա զարգացած է եղել եւ գիտեք իրանց մոտ այդ ամենակարևոր մոտեցումը ռոտացիայի հենց իրանք էին մտցրել, որ դիվանագետը չի կարող շատ երկար մնա նույն երկրում, ինքը այդ երկրի ուրեմն առաջնորդների մտածելակերպը,
իրանց մշակույթը, պատմությունը անգամ լավ պետք է իմանա, որ կարողանա մեզ զեկուցի, ասի, լավ, իրանք ինչպես են տեսնում խնդիրը։ Բայց այդ անելիս, այդ էմպաթիկ ուրեմն գիտելիք հասկանալը, հա, մյուս կողմը ոնց է մտածում, ոչ թե համաձայնվել մյուս կողմի հետ, այլ հասկանալ ինքը ինչպես է մտածում հիմա, ոնց է պատկերացնում շահերը եւ այլն։ Դա շատ կարեւոր էր, բայց նաեւ կարեւոր է, որ շատ երկար չմնա, որովհետեւ երկար է մնում, կարող է պատահի արդեն ոչ թե ինքը որպես պատշգամից է նայում, հա, ինչա տեղի ունենում, կամ այդ այսպես կոչված երկրորդ դիրքից, հա, իրանք ինչպես են, ինքը սկսում է ավելի շատ հենց իրանց նման մտածել, որ դա տեղի չունենա, դե տարբեր են ժամկետները, բայց պարտադիր էր, որ պետքա երկիրը փոխի, շատ երկար չի կարող մնալ նույն երկրում, որպես դիվանագետ։ Դա շատ է դարքիր է, որովհետև մենք հասկանում ենք, որ դիվանագետը պետք է շատ լավ հասկանա երկրի, որտեղ ինքը գտնվում է, ծառայում է, առաջերտին իր երկրի շահերը, բայց նաև պետք է կարողանա հասկանա ինչպես են մտածում, իսկ մտածելը դա լեզուն է, դա մշակույթն է, դա ու ամենակարևորը չհամաձայնվելը, խոսքի օրինակ Ջորջ Քենանը, որը շատ է հայտնի X երկար բանը ուղարկել էր նամակը, հա, ստալինյան բանով, որը որ սառը պատերազմում ինչպես զսպել խորհրդային միությունը, հա։ Մոսկվայում աշխատում ես, չէ՞, Մոսկվայում դեսպանատաններ իրան եւ նկարագրությունը տվեց խորհրդային, չէ, բայց ինչն էր հետաքրքիր, որ ինքը բացի դրանից, որ փայլուն լեզուն գիտեր, ունի Չեխովի մի պատմվածքի մասին վերլուծություն, որը մինչ այսօր համարվում է լավագույնը։ Այսինքն դու պետք է, բայց դա չէ նշանակում, որ ինքը համաձայն է ինչ-որ ստալինյան կամ ստալինյան տարիներն է, հա, 49 թիվ պատերազմից հետո, որ ինքը համաձայն է, բայց ինքը լավ հասկանում է։ Սա շատ կարևոր է։ Իսկ այդ սահմանը գտնել, այնքան հասկանալ, այնքան էմպաթիայով լսվել, որ դու քեզ զգաս յուրային այդ երկրում, բայց միաժամանակ չմոռանալ դու որտեղից ես եւ ինչի համար ես եկել։ Շահերն ես։ Չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, հենց այդ է, չհասկանա։ Ու այդտեղ մի բան հիշեցի, որ առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ բրիտանացիները իրենց գլխավոր շտաբում վարձել էին, թե չգիտեմ ինչ պայմաններով, մի գերմանացի գեներալ ունեին, որին միշտ ծանոթացնում էին իրենց հետ օպերացիայի վերաբերյալ ու լսում էին իր կարծիքը, որտեղ ասում էին, որ մեզ հետաքրքիր է հասկանալ գերմանացին ինչպես հակառակ կողմից կտեսնի մեր գործողությունները։ Շատ նո դա հենց բառացի գերմանացի էին բերել, բայց փաստացի դիվանագետը պետք է նաև ինչ որ չափով կարողանա տվյալ երկրի եւ բարձր որ դա շատ հին պատմություն ունի, այսինքն ուղղակի շատ կարևոր է հասկանալ, որտեղից սկսում է արդեն որպես պրոֆեսիոնալ, հա, մարդը որ ուսումը ստանալուց արդեն ինքը պետքա կենտրոնանում է ինչ որ երկրների պատմությունների վրա, ինչ որ շրջանի վրա, լեզուներն է սովորում եւ այլն։ Դա չի նշանակում, որ միշտ նույն այդ երկրերում պետքա բանանի աշխատի, բայց դա նշանակում է, որ ինքը պատրաստվում է Նրան որ ինքը պետք է կարողանա ծառայել։ Հա, այդ ուզենայի գայ այդ պատմության կիրառության եւ պատմության օգտագործման հետ կապված, որովհետեւ կա մի հատ ուրիշ կարծիք եմ լսել, որ այդ պատմական հիշողությունը իրականում կարող է խանգարի նաեւ։ Այսինքն երբ որ հիմնվում է պատմության վրա, որ ավելի այսպես դրականը միգուցե մի տեսակ sense հարկադիր ամնեզիա են անվանում, որ պետք է մոռանալ այն ժամանակվանը դրա վրա չկենտրոնանալ, որ դա ծանր բեռ է եւ սկսել այսօրվանից, կուզենայի դրա ապագան։ Այո, դա այդ թեզը շատ է շրջանառվում։ Դե ես կարող եմ սկսել երևի Ջորջ Սանտայանայի շատ դիպուկ մտքից 1905 թվականի գրքում գրում է բանականության պատմության այդպիսի գիրք ունի Սանտայանան ամերիկացի ֆիլոսոֆ է, ասում է այն ովքեր չեն կարողանում հիշել անցյալը, դատապարտված են կրկնել այն։
դատապարտված են կրկնել, այսինքն դու ոնց կարող ես չհիշել պատմությունը կարևոր է, բայց դու չես կարող միայն պատմության վրա, դա էլ է շատ տարածված եւ դա էլ է երևի տանում ինչ որ սխալ բաներին, հա, ասես որ այն ինչ որ եղել է նույն ձևով պետք է լինի, եթե դու դասեր չես քաղել հետ անցյալից, եթե դու չես հասկանում ոնց ձևավորվեց եւ նույն կոնտեքստը կամ բարձրաբար նույն գետը չես կարող մտնես նույն գետը չի լինի, հա, այդ բանով, բայց բարձրաբար նաև ինչ որ բաներ գետը մնում է գետ, դու պետք է հասկանաս պատմությունը, պետք է հասկանաս ոնց են եկել հասել այստեղ, ինչն է ձևավորել այսօրվա իրանց մշակույթը, ինչն է փոխվել, այսօր երբ որ ինձ ասում են խոսք օրինակ այ քրիստոնյա Եվրոպան կամ քրիստոնյա, ասում եմ դուք ում մասին եք կոնկրետ խոսում, որովհետև դա փոխվում է, իրանք չի նշանակում, որ այսօրվա դիվանագետը եվրոպական չգիտի ինչ տեղի ունեցավ Աուգսբուրգում, ինչպես բանակցվեց այն կամ այլ բրվակներ, իրանք պատմությունը շատ լավ գիտեն, բայց դա չի նշանակում, որ ինքը հենց այդպես պետք է դու իր վարկագիծը նույնը պետք է տեսնես, ինչ որ խոսք օրինակ միջնադարյան եվրոպացի կամ վերածննդի ժամանակվա դիվանագետները, բայց այն որ իրանք գիտեն եւ բայց ինչպես կարան իրանք օգտագործեն այդ գիտելիքը, ու սա է շատ հետաքրքիր, որովհետեւ պոստմոդեռնը լրիվ փոխել է ինչպես են մարդիկ օգտագործում գիտելիքը Եթե պետք եղավ կարան հիշեն եւ խոսեն պատմական բանի մասին, ես տեսնում եմ խանգարումը, կարան ասեն չէ, պատմությունը մեզ խանգարում է այստեղ։ Բայց ես չեմ կարծում, որ պատմությունը խանգարում է։ Ամեն ինչ կախված է ինչպես են մարդիկ պատրաստված պատմությունը որպես գիտելիք, որպես ինչ որ չափով նույնիսկ արվեստ, որովհետև դու պատմաբանը պատմում է ինչ որ մի բանի մասին, որը տեղի ունեցել հինում, հա, ինչ որակի պատմություն է սա պատմություն է, որը հիմնված է առաջի բաների վրա, հա, արձանների վրա, աղբյուրների, ինչպես է ինքը հետո վերլուծում եւ մեկնաբանում այդ ամենը Թե շատ է տարածված հիմա խոսքի օրինակ կարճ պատմություն, հա մարդիկ ինչ են ընթերցում են ինչ որ դա ոնց որ բան լինի, գիտեք, կարող է ոչ մի բանի վրա հիմնված չլինի նույնիսկ ուղղակի Facebook-ում կամ ինչ-որ միտեղ ընթերցում են ինչ-որ մի տեքստ եւ որտեղ ինչ-որ մի կարծիք է պատմական բանի մասին եւ իրանք պնդում են, որ դա հենց այդպես եղել է։ Պարզավոր սա շատ վտանգավոր է, որովհետեւ մարդուն թվում է, որ ինքը հենց պատմության վրա է հիմնում իր պատկերացումը թե այսօր ինչն է ճիշտ, բայց պարզվում է, որ այդ կամ էլ այդպես չի, հա, որ դա երբ որ սկսում ես խորան, բայց որտեղից էս գիտելիքը, հա, ոնց է եկել այս եզրակացանը։ Մեկի մեկնաբանության վրա է հիմնվում։ Դե ընթերցել եմ, կամ նույնիսկ ես կասեի Վիկիպեդիան կամ ChatGPT-ին, այ դա էլ է տարածված, հարցրու ChatGPT-ին։ Բայց երբ որ սկսում ես խորանալ, տեսնում ես, որ ինքը ուղղակի տարբեր աղբյուրներից, որը որ ավելի ուրեմն շատ են օգտագործում մարդիկ, դա է դառնում իր համար կարևորը, ինքը քեզ տալիս է այն, ինչ որ կարող է սխալներով բան եղած լինի, հա, պատմությունը լրիվ այլ ձև ներկայացնում։ Այո, ու շատ ժամանակ դե տարածված է եղել, հիմնական մտայնությունները իրենք այնքան մեծ ժողովրդականություն են վայելել, որ բնականաբար քանակապես կարող են շատ լինեն, սխալ տեղեկություն։ Այո, գերակշռի ճիշտ տեղեկության եւ դրա համար ինքը դառնա այսօրվա ճշմարտությունն է։ Հենց այդպես է, որովհետեւ մենք պատմությունը պետք է իմանա դիվանագետը։ Ինձ համար դա ոնց որ աքսիոմատիկ բան է, բայց որ պատմությունը, խոսքի օրինակ դիվանագետը Դե թող լինի պրոֆեսիոնալ դիվանագետ, չնայած կան քաղաքական հիմա բաներ, չէ, նշանակում է դեսպանին նշանակել են, որովհետև քաղաքական ինչ-որ դիրքեր բացի միացան այո, ասենք թե պրոֆեսիոնալ ինքը դիվանագետ է, տարբեր տեղեր աշխատել է, գիտի, նշանակել են Թուրքիա եւ խոսքերնակ ցեղասպանության հարցը, ինքը ինչ պետք է ընթերցի թուրքական կամ այսպես կոչված ռևիզիոնիստ նույնիսկ ամերիկյան պատմաբանների գրվածը, թե ինքը պետք է նայի տեսնի լավ մյուս կողմը ինչպես է այդ պատմությունը, այլ աղբյուրները ինչպես են ներկայացնում եւ առաջին աղբյուրները ոնց են ներկայացնում։ Եվ իմանալով այդ պատմությունը առաջի աղբյուրներից
ինքը ես չեմ ասում որ պետք է անպայման ինչ որ մի կողմ զբաղեցնի, բայց ինքը պետք է հասկանա այդ նարատիվը ոնց է ձևավորվել։ Այլապես կարա գնա Բաքու եւ իրան կարան ասեն, որ հայերը ընդհանրապես միջև Գրիբոյեդով 28 թիվը միջև պայմանագիրը ռուս կայսրության եւ Պարսկաստանի հետ այստեղ չեն եղել։ Պատմությունն է։ Այո, իրանք այդպես են ներկայացնում այդ պատմությունը։ Եթե գնաս ելի եմ ասում ChatGPT կարող է պատահի պարզվի, որ առաջի ուրեմն լինքը դու ստանում ես հենց իրանց ներկայացրած այդ պատմությունը։ Բայց արդյոք սա է պատմությունը։ Իհարկե ոչ, դրա համար այն երկրները, որոնք ունեցել են դիվանագիտական դպրոցներ, իրենք շատ լավ մինչև հիմա էլ հասկանում են, որ դիվանագետին պետք է պատրաստել, որ ինքը կարողանա այդ հարցը միշտ է, ով է ներկայացնում այս պատմությունը, որ կողմից է գալիս դա, ինչ կամով հերույ է ինչ որ օբյեկտիվ ավելի օբյեկտիվ ինչ որ պատմական բաներին, հա, տեքստերին, որովհետև շատ հեշտ է չէ հերքել այդ թեզը, որ հայերը այստեղ չեն եղել։ Ինքը շատ հեշտ կարող է այլ ոչ հայկական աղբյուրներից տեսնի, որ դա կեղծ թեզ է, բայց ինքը անում է դա, թե չի անում, այստեղ է ամբողջ հարցը։ Եվ կանի, եթե գիրք կարդա, տեսնի իր իրական պատմությունը, որակյալ պատմություն կարդա, դե սա արդեն մենք հասանք բանին, հա, ոնց են պատրաստում դիվանագետներին եւ այդ որակը նաեւ ասեմ, որ գնալով տեսնում ես, որ կորում է։ Հա, եւ իրոք այդ նաեւ տեսակ դարաշրջանը այնպեսին է, որ իրոք տեսնում ենք շատ մարդիկ, ովքեր մտնում են դիվանագիտություն, կարելի է հետնադրնից, հա, չանցնելով այդ համալսարանները, չանցնելով բան, իրենք կարճ ճանապարհով կարելի է դա անել, այսինքն դու կարող ես падգամավոր դառնաս, մի 2 տարի աշխատես որպես падգամավոր, հետո համոզես երկրի ղեկավարին, մեր օրինակով եմ բերում, բայց համոզված եմ այլ երկրներում է շատ կա, համոզես երկրի ղեկավարին եւ գնաս մի հանգիստ տեղ, ինչ որ մի, չգիտեմ, եվրոպական երկրում վայելես, հա, այդ դիվանագետի աշխատանքը, որը շատերին իրոք կողքից թվում է վայելք։ Մտածում է ինչ են անում, որ գնում են այլ երկրներում։ Միացյալ Նահանգներում դա միշտ եղել է ինչ որ մի տոկոս, այդպիսի քաղաքական նշանակումները, նայած նախագահից, հա, հիմա Թրամփը ավելի շատ է տենց նշանակում, եթե դու ընտրությունների ժամանակ ինչ որ գումարային կամ այլ ինչ որ մասնակցություն ես ունեցել, որպես պարգև ստանում ես այդ նշանակումը, հա, տենց շատ կա, բայց միշտ եղել է դա, ինչի Միացյալ Նահանգներում նույնիսկ եթե այդպիսի նշանակում է, հա, ինքը նաև թիմում ունի դիվանագետներ, որոնք որ փորձ ունեն, այդ երկրում եղել են, այդ երկիրը լավ են պատկերացնում եւ այլն, կարա հենվի այդպիսի բաների վրա, իսկ մեզ մոտ ցավոք սրտի միշտ ավելի կարևոր է եղել ինչ ոնց որ նշանակեն եւ ամենակարևոր խնդիրը որ դիվանագետը պետք է լուծի դա տնտեսական ինչ որ խնդիրներն է դա ինչ որ կարևոր է ավելի եղել նշանակումները դե համել կարճ է պատմությունը այսինքն 30 տարում մենք ունեցել ենք իհարկե դիվանագետներ որոնք որ խորհրդային դիվանագիտական դպրոցն են անցել դրանք ավելի պրոֆեսիոնալ իհարկե դիվանագետներ էին բայց դա էլ ուներ երևի իր բացասական կողմը ինչ որ չափով որպես դպրոց հիմա չխորանանք այդտեղ բայց նոր բաներում ես որ նայում եմ նշանակումները համարյա թե գերազանցող բան է թիվը, հա 10% չի 50-ից կարող ավել լինի քաղաքական լոյալության ինչ որ բան է, հա նշանակումը որ խնդրես այդ մարդիկ քննություն տան, երևի քննությունը չեն կարողանա։ Իսկ դա կազմում է որակի վրա է, դա ազդում է, իսկ այնուամենայնիվ պետք է երևի հասկանանք, որ մեծ պետությունները իրենց կարող են դա թույլ տան ինչ-որ տեղ, որովհետև այդ խաղադրույքը, որ դրված է սեղանն, այդքան մեծ չի, այն տեղը, որտեղ իրենք չեն կարողանա դիվանագիտության հարցը լուծեն, բուժով կլուծեն, տնտեսաբան ճշմարտ կլուծեն։ Մեր դեպքում դա տեսակ այնքան կարևոր է։ Այդ հարցն է ուզում տա, ինչ տեսեք, որ խոսում ենք դիվանագետների մասին, բայց վերջին հաշվով իրենք մարդ են, մի անհատ է եւ
Արդյոք մենք կարող ենք ասենք, որ նման մարդիկ կարող են մեծ հարցեր լուծեն, ինչ որ շրջադարձեր կատարել, որովհետև ես հիշում եմ, որ դիվանագիտության պատմություն, որ անցնում էինք համալսարանում, այնտեղ խոսում էինք, որ ասում էր հռոմեական դիվանագետի թիկունքում միշտ կանգնած էին հռոմեական լեգիոնները, ու այդ բaragam շատ ավելի հեշտ է բանակցել, բայց արդյոք հնարավոր է փոխել իրավիճակը, եթե դու չունես այդ բանակները։ Այսօր Թրամփի համար հիմա ինքը կոչվում է դա արմադան, բանի Պարսից ծոցում, հա, այսինքն ուժը ես եմ տալիս ուժը եւ այդ ուժը հեշտացնում է մյուս կողմին համոզել, որ այն ինչ որ ես իրանից պահանջում եմ իր շահերից է։ Ուզում եմ ասեմ ինչքանով է դիվանագետի դերը հիմա ուզում եմ։ Չէ, դիվանագիտությունը միշտ եղել է, այս ինչ որ չափով սկսեցի այդ բանի մասին, այդ ուժային ասիմետրիայի պահ, հա։ Երբ որ ուժը կա, իհարկե թվում է, որ ավելի հեշտ է դիվանագետին հասնել իր նպատակներին։ Բայց դա միշտ այդպես չի, եղել են շատ այդպես բաներ, տեսեք նույն Կարիբյան ճգնաժամը, որը որ շատերին թվում է ավարտվեց հոկտեմբերի 16-ին, հա 13-րդ տևեց եւ այո պայմանավորվեցին Քրուշչովը եւ Կենեդին։ Մեր լսողներն ուղղակի հիշեցնեմ 1962 թիվ Խորհրդային Միությունը Կուբայում տեղադրում է միջուկային զենք, հա, մարտագլխիկներ, դրա մասին հայտնի է դառնում Միացյալ Նահանգներում, եւ Միացյալ Նահանգները պահանջում է դրանք հանել, հա, դե պարզավոր պայմանավորվեցին, որովհետև Միացյալ Նահանգներն էլ Թուրքիայում էր, ուրեմն Թուրքիայում Իտալիայում 15 հատ տեղադրել։ Այդտեղից է սկսվում այդ ճգնաժամային պահը, երբ որ Խրուշչովին ասում են ինքը Բուլղարիայում ուրեմն աշխատանքային ինչ որ այցի բանի ժամանակ իրան ասում են, բա գիտեք որ ամերիկյան հրթիռները բաները կարան հասնեն այդտեղ մի քանի րոպեում կարան մեզ հարվածեն, ասում են, իսկ մենք կարող ենք, ասում են, չէ, դրա վրա աշխատել է պետք։ Եվ այդ աշխատանքը իմջալոց ժամանակին Միկոյանն էր սկսել, բայց իմ խոսքը հիմա ինչի մասին է։ Թվում է, որ մեծ երկու երկրներ անցան այդ ճգնաժամով, շատ վտանգավոր ճգնաժամ էր, որովհետև կարող էր իրոք սկսվեր միջուկային պատերազմ, խուսափեցին, պայմանավորեցին, հոկտեմբերի 16-ին ամեն ինչը փակվեց, բայց ամեն ինչը դրանով չավարտվեց։ Շատ անգամ մոռանում են, որ կար փոքր Կուբան, որը այդ ժամանակ դե պատկերացեք, Խորհրդային Միությունը տեղադրում է սկզբից զենքը ասելով, որ սա համար է, որ ձեզ պաշտպանենք, հետո առանց քննարկելու, խորհրդակցելու Ֆիդելի կամ Չե Գևարայի հետ, որոշում է կայացնում, որ դուրս է բերում այդ զենքը։ Ու Ֆիդելը ժամանակ ասում է, չէ, ոնց դուրս են բերում, մենք խանգարենք, խոչընդոտենք, մենք թույլ չենք տա, որ սա լինի, որտեվ սա մեզ է պաշտպանում։ Ու այդ է պահը, երբ որ Միկոյանը այնտեղ սկսում է բանակցել Ֆիդելի հետ, ոնց համոզել, փոքր երկիր է, չէ, բայց տեսեք ինչ որ այս պահի տակ ստանում է այնպիսի մի լծակ, որ Խորհրդային Միությունը պետք է համոզի, որ չէ, մենք հիմա արագ պետքա դուրս բերենք, այլապես վատ է լինելու մեզ, ձեզ, բայց ոնց համոզես իրան։ Շատ հետաքրքիր է այդ բանակցությունները, այդ դրվագները, երբ որ Իսլանդիայի նման փոքր երկիրը ուրեմն հայտնվում է Մեծ Բրիտանիայի լավագույն նավատորմ ունեցող մի երկիր 50-ական թվականների պատմությունը, այդ պատմությունը շարունակում է մի քանի այդպիսի պատերազմ է տեղ ունենում, այդ պատերազմները, այսպես կոչված պատերազմներ, որոնք ուրեմն ձկնորսության բաների հետ են, սահմանները որտեղ են անցնում, որտեղ կարան փոքր Իսլանդիան կարողացավ դիվանագիտորեն շնայած արդեն Մեծ Բրիտանիան իր նավատորմը դուրս էր բերել, փորձում էր պնդել, բայց իսլանդացիք հասան իրանց նպատակներին։ Այդ ամենը արվելա դիվանագետներն են արել, չէ։ Շատ կան պատմություններ, իհարկե, ինչպես Կիսինջերը տարբեր խնդիրներ լուծել, որոնք որ շատ բարդ են եղել, բայց ինքը ինձ համար, երբ որ նայում ես իր փորձին, շատ բան ունես սովորելու, ինչպես է արել, բայց մարդկային տեսակետից, հա, շատ ցինիկ ուրեմն նպատակը արդարացնում է բոլոր մեթոդները, այդպիսի ինչ որ բան կա իր մոտ, որը որ նույնիսկ բերեց նրան, որ
շատ հայտնի լրագրող չնայած մահացել է արդեն Քրիստոֆեր Հիչենսը ասում էր, որ դու պետքա դատի առջև կանգնես քո արածի համար, հիշում էին իհարկե Չիլին, հիշում էին Բանգլադեշը, Կամբոջան, բայց մեզ ավելի մոտ կարող է լինի Կիպրոսի պատմությունը, որովհետև այդտեղ էլ ինքը ունեցավ շատ բացական ուրեմն դեր խաղաց ինքը, հիմա չէ, մենք այդ մի բանը պետքա մի կողմ դնենք, ասենք, բայց լավ, որպես դիվանագետ ինքը ինչ է արել եւ ոնց է արել, նույնիսկ այդ ճգնաժամային պահերին ոնց է կարողացել կարգավորել խնդիրը։ Հա, ինքը ներկայացրել է մեծ իհարկե երկիր, բայց մեծ երկիր, որը որ այդ պահին խոսքի օրինակ Իսրայելի պատերազմը 73 թվի, հա, երբ որ ամեն ինչ արդեն բանից էր կախված, եգիպտոսական բանակը մի կողմից, Սիրիայի բանակը մյուս կողմից արդեն այն պահին էր եկել, որ պաշտպանության նախարարը Իսրայելի մտածում էր, որ եւ զեկուցում էր Գոլդա Մեյերին, որ պետք է ստիպված ենք լինելու միջուկային զենք կիրառենք։ Ու այդ պահին դու ոնց ես բանակցում, մեզ համար նաեւ հետաքրքիր է, որ ինքը հրյա լինելով պետքա բանակցեր հրյաների հետ, հա։ Ու սա շատ հայտնի պահ է, երբ որ առաջի հանդիպումն է իր արդեն պատերազմը սկսվել է, եւ Գոլդա Մեյերին ներկայանում է, ասում է, դե մենք Միացյալ Նահանգներս տեսնում ենք, որ այսպես պետքա լինի։ Ես ներկայացնում եմ Միացյալ Նահանգները։ Իսկ ինքը ասում է, մենք այլ ձև ենք կարդում, մենք կարդում ենք վերջից ես կողմ Մեզ համար դու առաջի հերթին հրյա ես, հետո դու դիվանագետ ես, հետո դու ներկայացնում ես Միացյալ Նահանգները։ Դու ցախից այ չեք կաշտում, հրյաներս այ չի ցախի կաշտում։ Չէ, դե ես ասում եմ դիվանագետից եւ իր հմտություններից շատ բան է կախված, կարելի է նայել ինչպես էին խոսքերնակ դիվանագետներ, որոնք որ ներկայացրել են ՄԱԿ-ը, հա, ոնց պետքա դու ոնց որ ՄԱԿ-ը ինչ ուժ ունի, ՄԱԿ-ը ունի ինչ որ հնարավորություններ, բայց դու նաև հասկանում ես, եթե դու բանակցում ես Աֆղանիստանում կամ ինչ որ մի տեղ, որտեղ այդ ուժը չի կարող, հա, դու չես կարող, նույնիսկ ամերիկացիք ժամանակին չէին կարող հասցնել այդ ուժով բանանել։ Դու ոնց ես բանակցում այդ բանին, հա, ոնց ես սկսում այդ բանակցությունները, ոնց ես պատրաստվում ընդհանրապես, որ հասնես քո նպատակին։ Իմ կարծիքով դիվանագետից շատ բան է կախված, բայց նաև մենք պետք է հասկանանք, որ դիվանագետը գործում է նաև շատ նայած երկիր, հա, ինչ կամ ավտոնոմիա ունի ինքը ստեղծագործ լինելու եւ որոշում կայացնելու, հա, կան որ շատ նեղ ֆարվատեր, հա, դա խորթային բաններ, որովհետեւ եթե ինքը հրանգը եկել է, դիրքը այսպեսին է, դու պետք է այս դիրքից խոսես, այս դիրքից պահանջես, բայց դա շատ նեղացնում է, հա, բանը, սահմանները, որտեղ դու կարող ես փորձես ստեղծագործական ինչ-որ լուծում գտնես։ Իսկ դիվանագետը պետքա ճկուն լինի եւ պետք է կարողանա ստեղծագործ լինել։ Նույն Կիսինջերին եթե վերադառնանք, իր այդ չինական այդ ամբողջ այդ պատմությունը, այդ ժամանակ ինքը Նիքսոնի ինքը պետքարտուղար չէր։ Պետդեպարտամենտը չգիտեր, որ ինքը առաջի այցը Չինաստան գնաց, ինքը Պակիստանի նախագահի ինքնաթռով գնացել է Չինաստան, որ այնտեղի վարչապետի ժուի հետ հանդիպի, հա, ժուեն լայի հետ հանդիպի, ու ինքը օգտագործում է այսպիսի ճանապարհով, որ ոչ մեկ չիմանա, որ շատ գաղտնի մնա այդ ուրեմն ոչ մեկ չիմանա դրա մասին, բայց ինքը բանի է, անվտանգության խորհրդի ժամանակ քարտուղարն է, միևնույնն է, դու նայում ես տեսնում ես, որ եթե որպես դիվանագետ ինքը գնար նույն բանով, հա, շատ իդեոլոգիայի բանով բանեղաց, հա, որովհետև ամերիկացիների համար այդ ժամանակ չինացիները ավելի վատ են նույնիսկ քան խորհրդային միության կոմունիստները, Մաոն եւ այլն, այլ չեմ ասում մարդու իրավունքներ, եւ որտեղ արդեն նույնիսկ խոսակցությունը չգիտես որտեղից սկսես։ Բայց իրան պետք է ստեղծել այդ պայմանները, երբ որ ինքը կարող է խոսել
այն խնդիրների մասին, որոնք որ Չինաստանի շահերից են եւ առաջինը այն ժամանակ էլ հիմա էլ մնում է Թայվանը եւ խոսել այն խնդիրների մասին, որոնք որ Միացյալ Նահանգների համար կարեւոր են։ Այդ ժամանակ դե Վիետնամն էր, այսինքն եւ ոնց բանակցել, ոնց ստանալ եւ կար նաեւ խորհրդային միություն, հա, որի հետ ծրվել են հարաբերությունները Չինաստանի, դե հիշում ենք ոնց սկսեցին ծրվել Խրուշչովի հայտ ճառից հետո, չէ՞։ Դե 56 թվին Ստալինին երբ որ դատապարտեցին եւ այլն, դրանից արդեն սկսում են ծրվել հարաբերությունները, բայց հենց որ միջուկային զենքը չինացի կարողացան ինքնուրույն ստեղծել 60-ական թվին, արդեն ավելի կտրուկ սկսեց ծրվել այդ բանը, հարաբերությունները հասավ միջև Դամանսկի կղզի այդ հակամարտություններին բախումը հարյուրավոր զոհեր երկու կողմից առաջի անգամ խորհրդային միությունը օգտագործեց գրադը, որը որ ժամանակ դեռ գաղտնի զենք էր, հա ինչ որ մի ձև կարողացան, բայց չինացիք այդ ժամանակ շատ էին նմանավանդ Չեխոսլովակիայից հետո վախենում էին, որ խորհրդային միությունը փորձելու է ամենտեղ բոլորին պարտադրի եւ այլն։ Եվ ինքը տեսավ, որ այդտեղ հնարավորություն կա բանակցում է խորհրդային միության հետ միջուկային զենքի հարցերը, բայց այդտեղ տեսնում է, որ այդքան էլ տրամադրված չի խորհրդային միությունը այդ բանակցությունները, հա, այդ Նիքսոնի սկսած այդ Դեյթանտը եւ Բրեժնևը համարում էր այդ ժամանակ, որ ավելի լավ դիրքեր ունի խորհրդային միությունը։ Բայց գնում է Չինաստան եւ այդ ամենը կազմակերպվում է նաբար, որ ռուսներին տեղի չարժի խորհրդային միության տեղի չարժի։ Դրա համար այո, ասում եմ, դիվանագիտությունը պահանջում է, որ դու ավելի ճկուն լինես եւ կարողանաս ստեղծագործ լինես։ Չեմ ասում դու պետք է ինքնուրույն հարցերը լուծես, դու ունես որպես դիվանագետ ինչ որ նաեւ սահմանափակումներ եւ այլն։ Էլ չեմ ասում, որ պրոտոկոլն էլ է քեզ ինչ որ տեղեր սահմանափակում, հա, քո գործունեությունը, բայց եթե չես միտքը ճկուն չի, դու չես կարողանալ եթե ամենը կատարող ես, այո, հա, այն ժամանակ եւ դիվանագիտությունը դիտում են որպես կամ պրոտոկոլային ինչ որ մի բան, կամ մեր դիրքերը հայտարարող, բայց դա չի դիվանագիտությունը։ Էդ էլ իհարկե շատ, հա, մի բան ուղղակի ասեմ նոր անցնում ես հարցին, ես հիշում եմ մեր դիվանագետներից մեկը, չէ, պաշտոնյաներից մեկը, չեմ ուզում անտամ, որտեվ այսինքն իրենց չունեմ թույլտվություն, ինքը պատմում էր ոնց էին 90-ականներին ՄԱԿ-ում աշխատում կուբացիները, ասում են կան ակտիվ էին, իրենց փոքրիկ երկիր լինելով, դիվանագետները բոլոր հարցերի շուրջ կարծիք ունեին, բոլոր հարցերի շուրջ վեճ ունեին, իրենց դիրքորոշումը ունեին, ու ասում են աշխարհի բոլոր պետությունները ստիպված էին գնային իրենց այդ բանի մոտ, ներկայացության մոտ հեշտեր էր, որովհետև իրանք բոլոր հարցերի շուրջ իրենց պահանջներ ունեին, որոնց դու պետք է ինչ որ զիջում աներ, որպեսզի իրանցից ստանայր քվեարկելու ձայն, այսինքն իրենք իրենց ՄԱԿ-ի այդ մի փոքրիկ ձայնը չէին դիտարկում որպես ձևական մի բան կողմ դեմ քվեարկելու, այլ փորձում էին բոլոր քննարկվող հարցերի մեջ այդ ձայնը վաճառեին, կոպիտ ասած։ Դե դա նաև ուրեմն համակարգը չէ, ինչպես է ձևավորված, ՄԱԿ-ը, հա, ինչ որ հարցեր պետք է այնտեղ քննարկվեն։ Ես հիշում եմ առաջի պատերազմը Պարսից ծոցի, երբ որ Ջեյմս Բեյքերը պետք է ստեղծեր այդ հզոր կոալիցիան, երբ որ այդ ժամանակ դեր Միացյալ Նահանգներում ընդհանուր դիսկուրսը հետեւյալն էր, որ սա պատերազմը ավարտվել է, հիմա պետք է մենք գնանք դեպի ինչ որ կոչվում է multilateralism, այսինքն ոչ թե մենք պետք է բոլորին ասենք, մենք պետք է ըստ միջազգային օրենքի գործենք։ Հա, Սադամ Հուսեյնը զավթել է Քուվեյթը, բայց մենք չենք կարող ուժով հիմա բան անենք։ Մենք պետք է ՄԱԿ-ից ստանանք ինչ որ, հա, ու դա նշանակում է, որ պետք է բանակցես, եւ բանակցում են նաեւ փոքր երկրների, դե Միացյալ Նահանգների հետ համատած, կամ երկրների, որոնք չել մտածի, որ իրանց կարծիքը կարեւոր պետք է լինի։ Նաեւ Կուբան միանում է այդ կոալիցիային, դատապարտում է Սադամին։ Ինչու՞, որովհետև իրանց պատկերացմամբ Քուվեյթը փոքր երկիրը մեծը զավթեց, սա կարող է պրեցեդենտ լինի։ Եվ լավ է, եթե Միացյալ Նահանգները ճանաչում են եւ ասում են, որ սա շատ վատ բան է, հա։ Բայց հիմա տեսեք, փոխվել է համակարգը փլուզում է ապրում։ Այդ երբ որ համակարգը գործում է, երբ որ կա միջազգային օրենք վատ թե շատ աշխատող, երբ որ դու հասկանում ես ինչպես են այդ բաները գծերը բանեղած, դա մի
ուրեմն կոնտեքստա, որում միգուցե եւ ավելի հեշտ է գործելը։ Հիմա մենք երբ որ Յալտա Պոցդամյան այս համակարգը ես դեռ 8 թվից ասում էի, որ արդեն սկսել է փլուզում ապրել, բայց 14 թվին դա միանշանակ էր արդեն։ Հիմա նոր ինչ-որ մարդիկ սկսել են ասել, այ դե չկա, այդ համակարգը չի աշխատում, միջազգային օրենքը, բայց դու տեսնում ես, որ դա այդ ընթացքը սկսվել էր։ Այս վիճակում նույն կուբացիների համար դժվար է, տեսեք ինչ վիճակում են հիմա իրանք հայտնվել, երբ որ Թրամփը ասում է չկա միջազգային օրենք, կա իմ պատկերացումը, իմ բարոյական բանը, ոնց որ ես պատկերացրի։ Դա իհարկե շատ ավելի բարդ վիճակ է, բայց նույնիսկ բարդ վիճակներում, եթե դու ունես ճկուն բան, դիվանագիտություն, որը տեսնում է ամբողջ պատկերն է տեսնում, հա, որտեղ Միացյալ Նահանգները կարող է նաև շատ տարօրինակ ձևով Կուբայի խոսքը կարևոր լինի։ Հիմա այս բանին թվում է, որ ոչ։ Բայց ես դες ասեմ, կարամ օրինակներ բերեմ, երբ որ Կուբայի դիվանագիտությունը շատ մեծ դեր ունեցավ։ Այս նույնիսկ վերջի ես պատմությունը Միացյալ Նահանգների համար Կոլումբիայի դեպքը երբ վերցնում ենք։ Այսինքն Կոլումբիայի բանակցությունները նախագահ Սանտոսը, որը որ նախկինում ուրեմն իրանց պաշտպանության նախարարն էր եւ շատ կոշտ դիրքերից էր, գիտեք, իրանց մոտ 52 տարի քաղաքացիական պատերազմ, Ձախակողմյանի ուժեր, որոնք 1/3 ուրեմն երկրի իրանց վերահսկողության տակ է, 220,000 մարդ ծնվել է, որից 80%-ը ոչ կոմբատանտ են, այսինքն զենք չեն կրել։ Հա, աղավոր։ Ու ինքը կանգնած է շատ կոշտ դիրքերի վրա։ 2000 թվին Միացյալ Նահանգները սկսեցին մի ծրագիր, այդտեղ էլ 9 միլիարդ ծախսեցին, ուղիղ 9 միլիարդ, որովհետև ուզում էին վերջ դնեին այս Ձախակողմյանի ֆարքին, Կոլումբիայի հեղափոխական զինուշ, այտենց է երևի ֆարկը ճիշտ։ Ուրեմն ինչևէ, բայց այդ մարդն էր, որ որոշեց, երբ որ նախագահ դարավ 2010 թվին, որոշեց, որ ոչ, մենք միայն ուժով չենք կարող այս հարցը լուծել, պետք է բանակցենք։ Իսկ որտեղ էին բանակցությունները տեղի ունենում, գաղտնի մասը բանակցությունների Կուբայում։ Այնպես որ եթե դու ճիշտ ես դիրքավորվում, եթե դու լավ եւ ճկուն միտք ունես, միտքն է շատ կարեւոր։ Իսկ այդ միտքը, գիտեք ոնց է, ստեղծագործ լինելու համար դու պետք է ինչ-որ մի դրվակ լինի, ինչ-որ մի բան լինի, որից դու ոնց որ տրիգեր է, հա, որ դու կարողանաս ստեղծագործ լինես։ Դա նշանակում է, որ դու պատմությունը պետք է լավ իմանաս։ Պատմությունը որտեղ ինչ է տեղ ունեցել, ինչը կարող է ստեղ աշխատի, բայց չի նշանակում, որ կա ինչ-որ մի մոդել, այսպես լուծվեց այստեղ, ես էլ մենք պետք է փորձենք անենք։ Եվ երբ որ խոսում ենք էլի ամերիկյան վարչակարգի բանի բարոյական գնահատականի հետ աշխարհում ինչ է կատարվում, չէ՞ մենք օրինակ տեսնում ենք ինչքան կարևորում է այս վարչակարգը քրիստոնեական արժեքները, չէ՞, օրինակ դա երևի այն տեղներ, որտեղ կարելի էր բռնել եւ աշխատել, եւ ինքը Վենսը այստեղ նույնպես դա շեշտեց, բայց այստեղ իհարկե, բայց ես տեսնում եմ, որ մեր երկրում կատարվածի ֆոնում դա ոչ միտեղ չի տեղավորվում։ Դե մենք պետք է նախ առաջ հասկանանք, որ քրիստոնյա ասելիս շատ տարբերվա է քրիստոնյա աշխարհը, հա, կան կաթողիկ, կա Վատիկանը, կան բողոքականներ, որոնք որ Միացյալ Նահանգներում ինչպես են իրանք այդ ամենը դիտում, շատ ավելի բարդ է պատկերը, քան այդ հասարակ բանը, հա, քրիստոնյան եւ վերջ, բայց քրիստոնյայի ինչպիսի քրիստոնյա ինչպես է դիտում տարբեր հարցեր, մեկնաբանում եւ այլն։ Չէ, ես միանգամայն համաձայն եմ ձեզ հետ, որ աշխատել պետք էր։ Դա քեզ մի փոքր ոնց որ առավելություն է տալիս այլ բաների հետ, երկրների հետ։ Բայց մենք չգիտես ինչու բաց ենք թողնում եւ բաց ենք թողնում տարբեր հնարավորություններ։ Գիտեք, բանի Իսրայելի արտաքին գործոց նախարարը ժամանակին 70-ական թվականներին Աբայբանը ասենց ասացվածք ունի, որը որ բոլոր դիվանագետները պետք է երևի հիշեն, ասում էր պաղեստինցիք երբեք բաց չեն թողնում հնարավորությունը, բաց թողնել հնարավորություն։
Այսինքն այդ հնարավորությունն էլ տեսնելու համար դու պետք է անգամ պատրաստված լինես, որ հասկանաս սա ինչ հնարավորություն է մեր շահերի համար, ինչպես կարող ենք օգտագործել, ոչ թե տակտիկական, այս պահին սրանց էս ասեցինք, դրանց մի ուրիշ բան ենք ասում, ոնց որ մեր գլուխը պահում ենք, հա, դա դիվանագիտություն չի։ Դրա վերջը շատ վատ է լինում, դա սովորաբար։ Այդ դիվանագիտությունը անում է, որ դու հասկանում ես, որտեղ են քո շահերը համընկնում, դա հեշտ է։ Շահերը համընկնում են, նա բան է, Բելարուս, Ռուսաստան։ Շահերը համընկնում են, պետք է ուրեմն իրար հետ աշխատեն եւ այլն։ Որտեղ շահերը տարբեր են, ուղղակի մեզ համար կարևոր չի թե այդ երկիրը ինչ դիրքորոշում ունի այդ հարցերում, հա, որովհետեւ այդ հարցերը մեզ համար կարևոր չեն։ Եվ ամենադժվարը եւ կարևորը, երբ որ քո շահերը հակադրված են այդ կողմի շահերին։ Ինչպես աշխատել այդ շահերի հետ, անել այնպես, եթե մեծ երկիր է, ուժեղ երկիր է, ոնց անել, որ այն տարբերակը, որ ինքը տեսնում է որպես միակ տարբերակ, եւ դու տեսնում ես այդ տարբերակը քո համար վնասներ է կրում։ Դու ոնց աշխատես չզոքացնես, գտնես այլ տարբերակներ, որոնցով միևնույնն կարողանաս պաշտպանես քո շահերը։ Սա պահանջում է շատ ճկուն եւ ստեղծագործական միտք։ Սա բան չի, հա, որ դու ուղղակի հայտարարություններով կամ ինչ որ բաներով, հա, փորձես համոզես իրանց, որ չէ, մենք եղբայրական ժողովուրդներ ենք եւ այլն, այդ ամենը ռետորաբանություն է, որովհետև հիմքում եւ նույնա պետությունները առնչվում են իրանց շահերով։ Այդ բանը չի փոխվում, այնուամենայնիվ էլի սկսած են հին Եգիպտոսից, որ խոսում էինք, չգիտեմ, խետերի հետ, որ ստորագրում էին այդ պայմանագիրը կամ չգիտեմ, հին աշխարհի բոլոր հայտնի դեպքերից միջև այսօր կարևորը մնում է ազգային շահերը, այսինքն այն շահը, որը նո ազգային չասենք, այն ժամանակ միգուցե ավելի շուտ դինաստիական, բայց էլի քո երկրի, քո տարածքի շահերն են մնում որոշիչը, բայց նաև երևի մշտական է մնում այդ ճկունությունը, ուղիղ ճկունությունը, որ պետք է դիվանագետը անպայման ունենա աղալու, բայց այս մեր աշխարհում մի տեսակ այս post ճշմարտության աշխարհ դարաշրջանում մենք մի քիչ նոր խաղի կանոններ ենք, չէ՞ տեսնում։ Եթե նախկինում օրինակ հիմնական բանակցությունները գնում էին փակ սենյակներում, եւ ընդհանրապես ես կարծացի, որ իրականում կարող է նույնիսկ ավելի սխալ է թիվը, որ մոտավորապես 80% բանակցությունների իրենք անպտուղ են անցնում, այսինքն դու 80% բանակցացի երբևիցե կյանքի չի կոչվում, բայց դու այդ աշխատանքը կատարում ես, որպեսզի այն 20%-ը ինքը վերջնական արդյունք տա։ Այսօրվա աշխարհում երբ որ բանակցությունների հենց կեսից Twitter-ներով կամ եւ այլն կամ նախագահ Թրամփը, օրինակ Թրամփի դեպքում կարող է ինքը մի հայտարարությամբ մի ամբողջական բանակցային գործընթաց տապալի կամ փոխի կամ բանանի։ Այսօր ինչ նոր հատկություններ են, հա, երևի պետք դիվանագետներից։ Դե հա, իհարկե ինֆորմացիոն, ուրեմն տեխնոլոգիաները շատ բան են փոխել։ Համոզված եմ, որ հին դիվանագետները որոնք որ փորձ են ունեցել միջև ինֆորմացիոն բաների, հա, այս տեխնոլոգիաների, ապշած են, չեն կարող հասկանալ, թե ինչ է տեղ ունենում, որովհետև շատ ճիշտ եք ասում, բանակցությունները պահանջում են պակայով, որ պահանջում են հանրային լռություն, որովհետև բանակցությունները միշտ հասկանում են, որ կան այսպես կոչված սփոյլերներ, հայերեն երևի չուզողները, հա, որոնք չեն ուզում, որ այդ պայմանավորությունը լինի, որոնք չեն ուզում, չեն տեսնում, որ դա այսօր մեզ պետք է կամ հնարավոր է եւ այլն։ Դե Իսրայելի Պաղեստինայի, քանի որ զբաղվել եմ այդ հակամարտությունով երկար տարիներ, դա ինձ համար մեկնա, որտեղ դու այդ սփոյլերներին անմիջապես տեսնում ես, հասկանում ես, որ սա է։ Ինչու պետք է դեպքում գաղտնի լինի։ Ինչու էին Օսլոյում երկար տարիներ բանակցում Իսրայելի եւ Պաղեստինի։ Հա, Ռոն Պունդիկը, Յոսի Բելինը, իսրայելական նույն Աբու Մազենը կամ հիմա Աբբասն նախագահն վարչապետ Գյուրեին, Ախմեդ Գյուրեին գաղտնի հանդիպում էին Օսլոյում, քննարկումներ էին անցկացնում եւ այլն, որովհետեւ այդ քննարկումների ժամանակ այդ հենց այդ ստեղծագործական պահն է, որովհետեւ քննարկում ես տարբեր գաղափարներ, մի կողմը կամ միջնորդը ինչ որ մի գաղափար է դնում սեղանին, ու դու ուզում ես հասկանաս, լավ, այս գաղափարը մենք կարող ենք զարգացնենք, դարձնենք տարբերակ, որտեղ
առաջի հերթին մեր շահերը պաշտպանված կլինեն, բայց իրանց համար էլ ընդունելի է։ Այդ աշխատանքը պահանջում է, որ լրություն լինի, երբ որ լրատվական միջոցները այնտեղ են, կամ այդ աղմուկը կա, հա, դա սկսում է խանգարել, որովհետև նախ եւ առաջ ճնշում է բանի վրա, դիվանագետի վրա, որ ես ասեմ այո, ես տարբերակին կամ տարբերակը չի նշանակում, որ դա վերջնական է։ Տարբերակը դա ուղղակի գաղափար է, առաջարկ է, ոնց լուծել այս խնդիրը։ Եվ դու պետք է այդ ազատությունը ունենաս, որ դու կարողանաս ասես սեղանին ոնց որ հետարքի տարբերակ է։ Բայց հենց որ դու դա ասացիր եւ Twitter-ում գրեցին, որ Միացյալ Նահանգները կամ որևէ մի կողմ համարում է, որ սա հետարքի տարբերակ է, արդեն նայած ինչպես է ձևավորված դրսի այդ բանը, որովհետեւ դիվանագետները շատ լավ գիտեն այդպիսի բաներում դու բանակցում ես մյուս կողմի հետ, բայց նաեւ պետք է բանակցես քո ներսի կողմի հետ։ Հա։ Այդ մյուս տրակը, որի վրա այդ բանակցությունները պետք է տեղի ունենան, հա, որ ես պետք է իմ կողմի հետ պետք է բանակցեմ։ Դա շատ ճնշող է։ Ես հիշում եմ 98 թիվեր երևի, կարող է սխալվեմ, թիվը 97 լինի, Մագասում, Ինգուշետիայում բանակցությունները Մասխադովը, ուրեմն ռուսական կողմից Ռիպկիններ իրանց Անտարքտիան քարտուղարը։ Ուրեմն բանակցությունները շատ դժվար բանակցություններ, հա, Ինգուշետիայում կողքի բանում մենք այնտեղ որպես Չեչնիայի նախագահն այո։ Բանակցությունները շատ բարդ են ընթանում, բայց ընդմիջումներ կա։ Ընդմիջումը սկսվում է, դուրս են գալի ծխելու, ահա, բանի ու չկար այդպիսի լրատվական միջոց, որի ներկայացուցիչի այդ պահին Բաքում այնտեղ իրանք էլ սպասում են, երբ պետք է դուրս գան հայտարարություն։ Հենց որ դուրս են գալիս ծխելու, սրանք հարցակվում էին, սկսում էին հարցեր տալ, ինչի մասին պայմանավորվում են, ինչն է հիմա խոչընդոտում, ո՞նց է լինելու եւ այլն։ Ուրեմն առաջի ընդմիջման ժամանակ Մասխադովը դուրս եկավ եւ ասաց դժվար են գնում բաները, բանակցությունները, բայց մենք հույսով ենք որ կարողանանք եւ այլն, վերադարձավ։ Մյուս ընդմիջմանը նորից նույն բանն է, պատմությունն է։ Երրորդին ինքը այնքան էր զայրացած, ասում է ես դե իրանց մշակույթը չեչեն տղամարդը չի կարող 10 անգամ ձեզ նույն բանը ասի։ Ես ասացի ձեզ ոնց է։ Ուրեմն անգամ էր զայրացած, որ երկու զինված չեչեն իր բանից դուրս եկան եւ լրագրողներին ասացին 100 մետր ստեղից հեռու եք։ Մոտեցակ Հիմա չէ, ես ես պատմեմ ինչու համար, որովհետև հասկանալի է, դու ինչ որ մի բան ասացիր բանակցությունների ժամանակ, դա չի նշանակում, որ դա վերջնական է։ Կամ մի այլ առասպել նաև բանակցությունների բաների հետ կապված, որ բոլորին թվում է, որ այ եթե ունենք պայմանագիր, այդ պայմանագիրը նշանակում է, որ երկու կողմն էլ անելու են հենց այնպես, բայց տեսեք, կյանքը փոխվում է, ինչ որ բաներ է փոխվում։ Դու միշտ պետք է մտածես, լավ, մենք ունենք այս պայմանագիրը, բայց ինչ որ կետեր չի աշխատում։ Ես ոնց պետք է ուրեմն նորից սկսեմ բանակցություններ, որ կարողանամ փոխել, որովհետև տեսնում եմ, որ չի աշխատում։ Հա, կարանք մեղադրենք, բայց այդ մեղադրելը հարցը չի լուծում։ Դու պետք է մտածես ոնց ենք մենք այդ ընթացքը կազմակերպում, եւ այդ ընթացքն էլ պետք է չես կարող չէ բացահայտ անմիջապես ասես, այ դա չի աշխատում, սկսես մեղադրել, մամուլը գահացնի, դա էլ պետք է շատ բան աշխատանք է, որտեղ դու մյուս կողմի հետ սկսում ես քննարկել, փակ, որ չի աշխատում եւ այդ չաշխատելը կարող է իրանց շահերի չի նաեւ Եվ այդ ամենը պետք է մտածված լինի, ո՞նց ես այդ ամենը անում, որ փոխես։ Միշտ եղել են դեպքեր, ես իմ փորձից կարամ շատ օրինակներ բերել, երբ որ ուրեմն մամուլը, որը որ անգնում է առաջ եւ սկսում է մեկնաբանել կամ ինչ որ հոս կա լինում բանից, հա, բանակցային սենյակից, դա խանգարում է։ Հիմա դուք ասում եք, բայց հիմա տեսեք ոնց է, չէ՞։ Դեր Թրամփը արդեն մի տարի է ասում է, որ շատ մոտ ենք ռուս-ուկրաինական, շատ մոտ ենք։ Այս անգամ իսկականից շատ մոտ ենք։ Բայց դու ես որպես բանակցող նույնիսկ հիմա ներսից չեմ, ես Դուբայում չեմ եւ այլն, բայց ես նայում եմ, տեսնում եմ ինչ խնդիրներ է եւ ոնց են բանակցում եւ հասկանում եմ, որ անհնար է որ իրանք կարողանան այսօր գան հասնեն պայմանավորեն թե ոնց են լուծում խնդիրը։
Ուղղակի հասկանալով ինչ ճնշում կա նույն Զելենսկու վրա Ուկրաինայում, ինչ ճնշում կա եւ նաեւ երես փրկելու խնդիր կա Ռուսաստանում, հա ինչի հետ ես դու պայմանավորում եւ այլն։ Այդ ամենը հասկանալով դու կարող ես ոնց որ պատկերացրես թե Դուբայում հանդիպում են սեղանին ինչա տեղի ունենում դա այդ հնարավորությունները գալիս են նրանից երբ որ դու փորձ ունես այսինքն ես տեսել եմ ռուս եւ ուկրաինացի բանակցողներին սենյակում դա չի նշանակում որ այսօրվա բանակցողները նույնն են ինչ որ ես եմ տեսել 90-ական թվականներին 2000-ական սկիզբը եւ 14 թվականից նույնից հետո բայց ես հասկանում եմ ինչքան դժվար է իրանց լինելու եթե այսպես է ձևավորված օրակարգը դու օրակարգը նայում ես ասում ես չէ այստեղ չեն կարողանալու համաձայնվել բայց էլի եմ ասում մենք դիվանագիտությունը չպետք է դիտենք որպես միայն բան հա պրոֆորմա ուժային բանի մոտեցման ինձ թվում է որ սա էլ է ժամանակավոր որովհետև ուշ թե շուտ նույն Թրամփը տեսնելու է որ որոշ բաներ մոտեցումներ չեն էլ աշխատում հա երբ որ դու միայն ուժի վրա ես դնում մենք տեսանք դա տեղի ունեցավ խոսքերով նույնիսկ այն Գրենլանդիայում այ եթե եւ ինքը լինելով բանակցող կոնկրետ ոլորտից, հա, ինքը շատ տրանզակցիոն է իր մոտեցումները, ինքը դե ժամանակին իր ամբողջ բիզնեսը եղել է անշարժ գույքի հետ կապված, ինքը այդպես է տեսնում, ես ուժ ունեմ, ուրեմն պետք է մի տարբերակ դնեմ, որը իմ համար լավ տարբերակն է, եւ ուժով պարտադրեմ իրաց, որ պետք է ընդունեն, my way or highway, այսինքն կամ ես անում եք, կամ չեմ դա շատ վտանգավոր մոտեցում է, որովհետև չկա այդ ճկունությունը, հա, ես Գրենլանդիան ուզում եմ, ուզեց Գրենլանդիան։ Բայց եթե տեսնում եմ, որ մյուս կողմը թույլ է տալիս, որ ինքը բրդի առաջ տանի այդ տարբերակը, ինքը մինչև վերջ դա տանելու է։ Բայց հենց որ տեսնում է անդիմություն եւ լուրջ անդիմություն, որը կարող է ամեն ինչ մոնետիզացնում է, չէ՞։ Այս Գրենլանդիայի պատմությունը մեզ կարող է թանկ նստի, բյուջեին եւ այլն։ Հենց որ դա արվեց, հենց որ տեսա, որ տարիֆներ են մտցնելու եվրոպացիների դեմ, բայց իրանք էլ են տարիֆներ մտցնելու եւ մի շիշ ուրեմն ֆրանսիական շամպանիա միջին կարգի արժանալու է $400, անմիջապես դա փոխում է իր պատկերացումները, թե պետք է գնալ շարունակել այդ ուժայինը թե չէ։ Բայց ինքը նաև փորձում է ամենավատ դրվագից միևնույն է այդ սպինը, այդ բանը, հա, որ ցույց տա, որ ես միևնույն է հաղթած եմ դուրս եկել։ Հա, ու դա ամենայն հավանականությամբ նաև ազդում է իր թիմի վրա, չէ՞։ Իհարկե։ Եվ այդ մի քիչ իհարկե գալիս ենք ժամանակակից բան, բայց այդ առումով կարելի է իհարկե ենթադրել, որ այդ երբ որ մեզ ասում էին, որ թրիպը պետք է 74% մերը լինի 26-ը, ըստ երևույթի դա իրանք հենց բերե սեղանին դրել են, ոչ թե մեր բանակցությունների արդյունքում է ձևավորվել։ Պարզա մենք այնտեղ չենք եղել, բայց այդ նույն իրենց աշխատավոճը երևի կարող է բերել։ Չէ, ամերիկյան դիվանագիտությունը դա հիմա միայն Թրամփը չի, չէ, դա ես կարող եմ ասել, որ իրանց շատ կարևոր նվաճումներից մեկը հենց այն է, որ իրանք միշտ կարողացել են մյուս կողմ միշտ չէ, դե ասենք շատ դեպքերում կարողանում են մյուս կողմին համոզել, որ սա հենց ձեր շահերից է։ Այս լավագույն լուծումն է ձեր շահերի համար։ Բայց առաջի հերթին իրանք իրան շահն է, հա, բանեղած։ Մենք կարանք վերլուծենք նույն այդ trip-ը, բարձա, ես էլ էի հարցը տալիս, ինձ համար սկզբից հասկանալի չէր, հա, երբ որ սկզբից հայտարարեցին 74-26, ինչու, բայց հետո ես հասկացա, որ դա խոսեցի իրավաբանների հետ եւ ասեցին, երևի հիմնվել են բանի վրա, Նյու Յորքի բանի հոլդինգների հետ կապված օրենքների վրա, որտեղ եթե դու այդ 26%-ը քեզ ինչ է տալիս, որոշ հարցերում դու կարող ես ուրեմն նույնիսկ ոնց որ փոքր բան ունենալով, հա, փաթեթ ունենալով դու ինչ որ ձայն ունես։ Այդ 26%-ը չի տալիս ամբողջությամբ վերահսկողություն հոլդինգի վերաբերյալ, եթե հոլդինգին է վերաբերում։ Հիմա դրան են տարել, հա, համոզել են, ասել են դե դուք 26% ունեք, տեսեք, այս կարևոր հարցերում դուք միշտ կարող եք ասել ոչ, սենց չի լինելու, մեր տարածքը ինչ ուզենք կարանք անել։ Շատ լավ հասկանալով, որ այս ուրեմն քաղաքական գործիչները սրանք երբեք մեզ ոչ չեն ասելու։
Բայց ձևի համար, որ իրանք էլ համոզեն, որ եթե իրանք միշտ նաև մտածում են այդ փաթեթավորելով ոնց փաթեթավորեն, որ ձեզ էլ հեշտ լինի, որ դուք ներսում կարողանաք բանակցեք։ Ինչ արեցին այդ թրիփի հետ կապված։ Ամեն բառից հետո գրված է տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, ասենք ձեզ ինչ խնդիրներ եք ունենալու ներսում։ Դե մեր ընդդիմությունը ասում է, որ մենք կորցրել ենք ինքնիշխանությունը։ Ոչ, մենք կգրենք, որ ինքնիշխանությունը պահպանված է։ Վերջ։ Դե սա իհարկե դա ուժեղ կողմն է Միացյալ Նահանգ, բայց իրանք սկսել են էտել բան անել, կորցնել, որովհետև անգամ ակնհայտ են լինում իրական շահերը, հա, Միացյալ Նահանգների, որ դե սա դիվանագիտություն չի, տեսեք Վենեսուելայում նավթն է, ի վերջո թե նավթը չի։ Ինչն է, որոնք են Միացյալ Նահանգների շահերը։ Վերջը մի ժամանակ ասում էին, որ ժողովրդավարությունն է, մարդու իրավունքներն են եւ այլն, հա, այսինքն այդ արժեքների համար ենք մենք որ ուզում որ սկզբից Չավեսը, հետո Մադուրոն պետք է հեռանան եւ այլն, բայց հետո պարզվեց եւ առանց որևէ բան թաքցնելու մի քանի անգամ իրար հետևից խոսում են նավթի մասին։ Այսինքն ինքը անգամ արդեն այդ ուժը նաև բան անում, չէ՞, նույն եթե վերադառնանք ռոմեական կայսրություն, հա, պատմությունը, այդ հյուբրիսը, այսինքն որտեղ դու չես տեսնում, որ միայն ուժը տանելու է քեզ դեպի ինչ որ ոչ այնքան հաջող լուծումների, հա։ Դե մենք ես չեմ ուզում ասել, որ նայեք հիմա բանի Իրանի հետ նույն պատմությունը։ Ամառը ասին, որ հարցը լուծել են, անգամ հաջող էին հարվածները, որ ամբողջությամբ այդ միջուկային հնարավորությունները 0-ի են հավասարացել։ Հիմա նորից ասում է, այդ հնարավորությունները մնացել են դեր։ Հիմա չհասկացանք, այն ժամանակ էի հաջողակ, հիմա ինչ նպատակներ ես դնում։ Նույն Վենեսուելայում լավ նավթը, բայց այդ նույն նավթային ընկերությունները շատ անգամ ասում են, որ բայց սա թանկ է լինելու եւ այլն, չխորանամ հիմա տեխնոլոգիական բաներում, հարցերում, բայց իրան թվում էր, որ այ եթե մենք այս նավթը վերցրինք, մերն է չէ լինելու, ուրեմն լավ կարողանալու են վաճառել նավթային ընկերություններին, բայց ինքը միջև այդ շատ մակերեսային էր բանակցել իրանց հետ, առանց հասկանալու թե դա ինչ է նշանակում։ Բայց որպես գործիք նավթը իհարկե իր համար կարևոր է։ Հիմա բայց եթե ինքը այդպես ասեր, պատկերացրենք առաջի օրվանից ինքը ասում է, որ այ նավթը պետքա մերը լինի, դրա համար պետքա Վենեսուելայում հեղաշրջում անցկացնենք։ Չեմ կարծում, որ Միացյալ Նահանգներում բնակչությունը մեծ մասը ատկամ հեշտ բանաներ, հա, ես հիշում եմ նույնիսկ առաջի Պարսից ծոցի պատերազմը, ես այնտեղ էի այդ ժամանակ արդեն ինչ էին ասում ժողովուրդը ինչը ամենադժվարն էր համոզել Ամերիկայի ժողովրդին, կուբացիներին համոզել էին, եթովպացիներին համոզել էին, որ կոալիցիայի անդամ լինեն Սադամի դեմ, բայց բնակչությունը ասում էր ոչ, ամենավերջինը ուրեմն կոնգրեսում, սենատում այդ քվեարկումներ, դե կարողացան էլի համոզել, բայց սկզբից ասում էին ոչ, չենք փոխում արյունը նավթի վրա, բայց շատ բան է փոխվել նաև վերջի 30 տարիների ընթացքում։ Հա, եւ այդ վերջի էս մի քանի րոպեն որ դրա մասին ենք խոսում, փաստորեն կարելի է ասել, որ այդ փոխշահավետության սկզբունքը, որը միշտ եղել է դիվանագիտության այդ հիմունքներից մեկը, ինքը այլևս պատրանք է այս աշխարհում եւ պետք չի դրա վրա հույս դնել ու այսինքն ինքը վերանում է դիվանագիտությունից, թե ես սերում եմ իհարկե։ Չէ, ես հասկանում եմ, հա։ Չէ, երբ որ մենք տեսնում ենք, որ մեծ ուժերը իրանք ասում են, որ այո, ուժն է, նույնիսկ փոքր ռեգիոնալ խաղացող, որը որ Ադրբեջանն է, ինչ ասում Ալիևը, միայն ուժն է եւ այլն, դու տեսնում ես այդ ամենը, դու պետք է մտածես, ինչպես ես դու այդ խաղությունը ձևակերպելու, որովհետեւ այդ խաղությունը թղթի վրա պայմանագիր չի լինելու, այլ քո հնարավորությունները զսպել մյուս կողմերին։ Զսպել ոչ միայն ռազմական առումով, այլ նաև դիվանագիտական ուրեմն աշխատանքը շատ կարևոր է լինելու, ոնց է աշխատում տարբեր երկրների, որ իրանք տեսնեն, որ սա իրենց շահերից չի լինելու։ Հա։ Այսինքն, եթե նոր պատերազմ լինի, ավելի ճիշտ է մենք կանխենք, անենք բոլոր քայլերը, որ խուսափենք այդ պատերազմից։ Ու սա է խնդիրը, որ 18 թվին չկարողացան լուծել։
որ այդ մեծ ուժերը տեսնեն, որ նույնիսկ կարճ պատերազմը իրանց շահերին չի։ Դե հիմա վերադառնալով ուժնա, ասում են ուժնա, ես չեմ կարծում, որ երկար է տենց շարունակվելու, այսինքն կշարունակվի մինչև այդ ուժը չի հանդիպի դիմադրությունը։ Համակարգերը ինչպես են ստեղծվել բանի աշխարհի։ Դե սկսենք եթե նույնիսկ Վեստֆալիայից կամ շարունակենք Վենայով եւ գանք Պոտսդամ։ Երբ որ ամենակարևոր ուժերը հասկանում են, որ այստեղ գիծ է։ Այս գիծը հատելուց շատ վտանգավոր է ինձ համար, ոչ ուժը սա հերիքելու, ծախսը սա բեց լինելու, ավելի լավ է հետ կաղնեմ, եղել են իհարկե վրիպումներ, ոնց որ Վիետնամներ, ոնց որ Աֆղանստաններ, երբ որ դու քեզ թվում է, որ դու ուժը հերիքելու է ու դու հեշտ կարողանալու ես լուծել խնդիրը, բայց հետո պարզվում է, որ ոչ։ Բայց իրանք լավ հասկանում էին, որտեղ են այդ գծերը, որտեղ են սա։ Նույն Չեչնիայում, ինչու՞ չէ, ամենտեղ, նույն Ուկրաինայում, ինչու՞ չէ։ Կարող է Ռուսաստանի գենշտաբում թվում էր, որ իրանք շատ արագ կարան հարցը լուծեն։ Հիմա այդպես արագ չէ, ոնց որ ներկայացում են, Իրեքորում կամ Գուդերյանի տանկերի նման եւ այլն, բայց այն որ հեշտ է լինելու, ավելի հեշտ է լինելու, քան իրանք պատկերացնում էին, ու ավելի դժվար է հիմա, դա միանշանակ։ Խոսքս նրա մասին է, որ միևնույնն է գալու է ինչ-որ մի պահ, երբ որ իրանք փորձելու են ստեղծել։ Կվերադառնանք մենք ինչ-որ multilateral բանի, հա, որտեղ կա ինչ-որ ՄԱԿ-ի նման կամ ՄԱԿ-ը անցկացրած, ինչ-որ մի ձև, որտեղ կարգավորվում է բոլոր հարցերը, ինչ-որ ձև, եւ կա օրենք, կան կանոններ եւ այլն, հա, ասենք կգանք դրան, թե կգանք նորից ազդեցության գոտիներին։ Այն որ ես եմ տեսնում ավելի հնարավոր է որ մենք գալու ենք ազդեցության գոտիներին, բայց ինչպես են ձևավորվելու սահմանները այդ ազդեցության գոտիների, կախված է նաև նրանից ինչպես է ավարտվելու խոսքի օրինակ պատերազմը Ուկրաինայում։ Եվ երբ որ այդ համակարգը կձևավորվի, նորից խոսքը կլինի նրա մասին, որ այդ կլասիկ դիվանագիտությունը, որտեղ դու պետքա քո շահերը առաջ տանես, բայց մյուս կողմի շահերի մասին չմոռանաս, որովհետև իրանք պետք է անեն ինչ որ մեզապետք եւ գոհ մնան։ Դա նորից կվերադառնա, բայց հիմա այս վիճակում փոքր երկրների համար ամենավտանգավորն է, երբ որ դու գնում ես ճամբարների փնտրտուքի մեջ։ Այսինքն այս վիճակում դու փորձում ես կամ այս ճամբարի հետ լինել, կամ այն ճամբարի հետ լինել, եւ ամենավտանգավորը ոչ նրանց հետ ես, ոչ նրանց հետ ես։ Ու դու այդ դեպքում դառնում ես շատ հեշտ գործիք, իրանք ուղղակի օգտագործում են քեզ որպես գործիք իրենց շահերը առաջ տանելու համար։ Ու քեզ համոզում են, որ դա քո շահերից է։ Սա ամենավտանգավորն է, որովհետև նույնիսկ նայելով Վրաստանին շատ անգամ ասում են, դե այ ռուսները բերեցին Բիդինա Իվանիշվիլին ու դրանով է բանեղած, որ Վրաստանը այսպիսի դիրքեր է զբաղեցրել բանում։ Միգուցե անձի ուրեմն ազդեցությունը կարևոր է եւ այլն, բայց ես համամիտ չեմ դրա հետ, որովհետեւ երկար աշխատել եմ Վրաստանում, մի քիչ ավելի լավ եմ պատկերացնում ոնց ձևավորվեց այս նոր մոտեցումը, որ մենք չպետք է նույն ուկրաինական պատերազմում ինչ էր ասում Եվրոմիությունը իրանց կոնվորոշվեք, դուք Ուկրաինայի հետ եք, մեզ հետ եք, թե Ռուսաստանի հետ եք։ Եվ իրանք շատ հստակ պատկերացում ունեին, որ ոչ ուզում են կողմ լինել Ռուսաստանի, բայց հաստատ չեն ուզում դեմ լինել Ռուսաստանի։ Որովհետև դե տնտեսական հարաբերությունները ոչ միայն տնտեսական, շատ հարցեր կար, որտեղ որ իրանց դա պետք չէր սպայն։ Իրանց դա պետք չէր ուղղակի։ Հա, փաստացի այդպես է միշտ ինչ որ մի գլոբալ տեղաշարժ է լինում, որից հետո հանդարտվում է ամեն մի ուժը գտնում է ավելի ճիշտ էսպես ձևակերպեմ ուժերը գալիս են ինչ-որ մի հավասարակշռման փուլ, հա, ես հիշում եմ նաև բիլիարդի տեսություն կար, չէ, որ ամեն մի պահին, երբ որ դու խփում ես գնդակը, ինքը խփում է մյուսներին, բոլորը մտնում են շարժման մեջ, բայց հետո երբ որ արդեն ամեն ինչ ավարտվում է, ինչ-որ մի պատկեր է ստեղծում, դիրք է դերում եւ արդեն դիվանագետների ժամանակն է, որ այդ դիրքը ֆիքսել, այո, հնարավորությունները տեսնում ես, հնարավորությունները օգտագործեն եւ իհարկե հիմա դեռ չի ձևավորված։ Նույն տեսեք Եվրոպան ինչա տեղի ունենում,
կշարունակվի նույնիսկ Թրամփի գիծը Թրամփից հետո։ Մենք շատ հարցերի չգիտենք, այդ անորոշությունները շատ են։ Հա։ Բայց դիվանագետները նաև իմ կարծիքով լավագույն դիվանագետները մտածում են սցենարային, ասում են կա մի քանի տարբերակ, որով կարող է զարգանա եւ մենք ինչ ուժեր ունենք, ոնց կարող ենք այդ ուժերը ճիշտ ձևով օգտագործենք, որ առաջի հերթին անվտանգության դիլեման լուծենք, բայց նաև մեր շահերի մասին հոգանք, ստանանք այն ամենը ինչ որ մեզ պետք է, իրանք մտածում են սցենարային։ Հիմա ես երկուսի մասին ասեցի, բայց հնարավոր են այլ սցենարներ էլ, լինելու է ազդեցության գոտիներ։ Ոչ թե համար որ ես ուզում եմ որ դա այդպես լինի, բայց եթե եղան ազդեցության գոտիներ ձևավորվեցին, դա մի այլ աշխարհ է։ Մեզ մոտ շատ անգամ դժբախտաբար ասենք ինչ որ ավելի ռոմանտիկ պատկերացում ունի թե աշխարհի մասին, թե դիվանագիտության մասին, որ մենք պետք է ինչ որ կա ոնց որ շատ հասարակ ձևով եմ ներկայացնում, բայց դա այդպես է, որ կա այս կայսրությունը, որի դեմ մենք պետք է պայքարենք, որովհետև մեր ազատությունը կախված է դրանից, հա, ոնց որ Հա, ինչ որ չափով դա ճիշտ է, բայց հիմա տեսնենք եւ կա ինչ որ աշխարհում ուրեմն լավ բան ուժ քաղաքակրթություն, որին մենք պետք է միշտ ձգտենք, իրանց նմանվենք, այ Եվրոպան, այ Միացյալ Նահանգները եւ այլն։ Մենք հիմա տեսնում ենք, չէ՞ որ դա խնդիր է։ Դա խնդիր է, որովհետեւ դու երբ որ ուզում ես ուրիշներին նմանվես, դու արդեն ոնց որ պարտված լինես ինչ որ մասով դիվանագիտական։ Ես հիմա չեմ ուզում ում են ուզում նմանվել, ռուսին են ուզում նմանվել, եվրոպացին են ուզում նմանվել, թուրքին են ուզում նմանվել։ Կարևոր չի, եթե դու ուզում ես նմանվես, դու արդեն ինչ որ միտեղ ոնց որ կորցրել ես քո դիվանագիտական այդ ճկոնությունը, որովհետև դու պետք է հիմնվես նախ եւ առաջ քո պատմության վրա, քո ինքնության վրա եւ հասկանաս որ ի վերջո լավ նույն ազգային պետությունները նույն այդ դիվանագիտությունը որը ազգային պետությունները կամ հաջող կամ անհաջող ձև կիրառել են պատմական փորձի բանով բայց այդ ամենը արվել է ինչի համար որ այդ ինքնությունը ունենա տարածք որտեղ ինքը ունի ապահով զարգացման հնարավորություն բայց այդ ինքնությունը չէ բայց եթե դու այդ ինքնությունը պատրաստ ես փոխել էլ ինչ դիվանագիտություն քեզ ասում են դու պետքա փոխես ես մեզ խանգարում է քո կրոնը խանգարում է քո պատմությունը ինչպես ես դու պատմությունը դասավանդում խանգարում է դու ասում ես լավ ես կփոխեմ էլ ինչ դիվանագիտություն ստեղ որ ինչու՞մն է այդ դիվանագիտությունը ասում են մեր դիվանագետները աշխատում են նրա վրա այ որ այդ ամենը անենք պատերազմ չի լինի ավելի մեծ առասպել ես չեմ պատկերացնում այսինքն երբ որ տեսնում են որ դու թույլ ես քեզ կամ օգտագործում են որպես գործիք, որպես դու թույլ ես կամ վերցնում են ավելին քեզնից։ Ինչ ձևերով են վերցնում, դա արդեն երկրորդ հարցն է։ Բայց եթե դու այդպես ես, դու ինքդ հավատում ես, քեզ հավատացրել ես, որ դու թույլ ես, պատկերացրեք դիվանագետին, որին ասում են, որ մենք թույլ ենք։ Մենք այլընտրանք չունենք։ Ինչպես պետք է բանակցի։ Պետք է գնա այդ բանակցությունները չի, ինչ որ ասեն, անելու ես։ Հա, դու մենակ դուք բանակցությունների օրինակում բերեցիք, բայց մարդկային գործունեությամբ ցանկացած ոլորտում է այդպես։ Պատկերացնենք սպորտսմենին, որ միջև մրցույթը հենց ի սկզբանե ասում են, որ դու թույլ ես։ Էլ իմաստը որն է գնալ եւ մտնել մրցույթի մեջ, որը նախորոք հա դու պարտված ես էլ։ Դա բայց չի նշանակում, որ դու պետքա չափազանցնես ասես մենք գիտեք ինչ կա ուժերին բլեֆի բանը հա չէ ես հասկանում եմ իմ ուժերի բանը սահմանել եմ հասկանում ես չեմ կարողա ոսկե մեդալի չեմ կարող այս մրցումի ժամանակ բան անեմ հա նույնիսկ հույսս դնեմ որովհետև ես 20-րդն եմ եւ վերջի մրցումի ժամանակ էլ 20-րդն էի բայց այդ չի նշանակում որ ես պետքա ձգտեմ ու ես պետքա այդ բանով լինեմ ինչ էլ լինի դե ուրեմն կլինի ինչ որ ուրիշներն է պետք է դա էլ կլինի Հա, եւ ինչպես եւ ցանկացած մարդկային գործունեության ոլորտում համատերով քո սուբյեկտիվ հատկանիշները, քո ձգտումները, նաեւ օբյեկտիվ իրականության հետ, երբ որ դու համադրում ես, երևի ստանում ես այն ինչ որ
ինչ որ ճիշտն է տվյալ պահին։ Նաև Արտուր ջան, չի մասն էի ուզում խոսեի նաև մենք այսօր շատ խոսեցինք փոխվող դիվանագիտության մասին, նոր խաղացողներ են, չէ՞, դաշտում հայտնվել, կարող ենք այդպես ասենք, չնայած պատմության ընթացքում մենք էլի այդպես դեպքեր ունեցել ենք, եկեղեցին է միշտ խառնվել, այդ միջնադարում, չգիտեմ, կաթոլիկ եկեղեցին, Հռոմի պապերը ամենաուժեղ խաղացողներն էին, չէ՞։ 30 տարվա պատերազմը բողոքականների եւ կաթոլիկների հենց այդ միջև Վեստֆալիայի բանը, դա այդ պատերազմները միշտ եղել են։ Նույն Ֆրանսիայում ներսում գուգենոտները, կաթոլիկները, հա, իհարկե եկեղեցին եղել է, շատ կարևոր բան է, մաս է եղել։ Այդ եկեղեցու այդ տիեզերական ժողովները, որ իրանք դա մեծ միջազգային ժողովներ, ֆորումներ էին, որ հավաքում էին տարբեր երկրի ներկայացուցիչներին կամ իհարկե նաև առևտրական շահերն են միշտ նկատի ունեցել մարդիկ բանակցելով, բայց հիմա մենք տեսնում ենք, որ կորպորացիաները, որ մասին դու նաև նշեցիր, այդ Նյու Յորքում հա նստած շատ կորպորացիաներ շատ հեշտ իրենց կշիռով, իրենց միգուցե ազդեցությամբ շատ ավելի մեծ դեր կարող են խաղան, քան փոքր պետությունները։ Ուզում եմ հասկանամ, ինչ որ այդ առումով փոխվում է, մենք տեսնում ենք, որ ավելի մեծ խաղացող, ասենք նույն Google-ը կամ չգիտեմ Apple-ը կամ նույն այդ Elon Musk-ի այդ ընկերությունները, իրենք շատ դեպքերում կարող են ավելի մեծ ներդրում ունենան կամ իրենք ավելի մեծ ազդեցություն ունեն քաղաքականության վրա, քան փոքր կամ միջին նույնիսկ պետությունները։ Չէ, դա իհարկե դրանք ունեն քաշ, նմանավանդ երբ որ ավելի գլոբալիստ օրակարգ էր, հա, բանանում, որ բոլորին թվում էր, որ մենք պետք է գնանք այս ճանապարհով, հա, նույն ինքնիշխանությունը, նոր ինքնիշխանության մասին էր խոսքը։ Այսինքն երբ որ ասում են նոր ինքնիշխանություն, նկատի ունեին նաև այդ մի բանը, հա։ Դուք ոնց որ կատակով ասում ենք, դուք քանի քաղաքացի ունեք, իսկ Facebook-ը քանի օգտատեր ունի, հա։ Հիմա ես ավելի մեծ ազդեցություն ունեմ այդ մարդկանց վրա, թե դուք ձեր քարոզով, ձեր հնարավորություններով։ Չէ, դա պարզա որ աշխարհը ինչ որ ձև փոխվում էր, բայց իմ կարծիքով գլոբալիստները շատ ավելի արագ ընկան բանի հետ, հա, որ այդ ամենը փոխել հնարավոր է, որ ես ամեն գալիս ենք մի աշխարհ, որտեղ նույնիսկ գլոբալ նոր կառավարության մասին են խոսում, որ կառավարելը, դե տեսեք, մասամբ Եվրոպան եկել է դրան, որովհետև այդ հակամարտությունները Լեհաստան, Բրյուսել կամ Հունգարիա, Բրյուսել դրանքիցից են, որ մեր շահերը դուք նկատի չեք ունենում, դուք որոշումներ եք կայացնում, որոնք որ համահունչ են մեր շահերի հետ։ Այդպիսի խնդիրներ միշտ եղել են, այդ ձեր ասած մեծ ընկերությունները, կորպորացիաները իհարկե մեծ քաշ ունեն, նույն Starlink-ը տեսեք Elon Musk-ի, երևի պատմաբանները հետո կգրեն ինչ դեր ունեցավ Starlink-ը ռուս-ուկրաինական պատերազմում։ Այսինքն ունեն իհարկե լծակներ ունեն, ուժը կա, բայց այստեղ նաև կարևոր է հասկանալ, թե ինչպես են իրանք ձևակերպելու այդ ուժի կամ շահերի բանը, հա, ոնց ինքը ուզում է առաջ տանի իր շահերը։ Դա հիմա նույնիսկ եթե Elon Musk-ը երազում է լուսնի վրա կամ Մարսի վրա բանանի, միևնույնն է այն ուժը, որ ինքը ունի, միայն դա բավարար չի, որ ինքը իրականացնի այդ իր երազածը։ Կամ իրանք էլ ունեն, հա, կետեր, որտեղ կամ Apple-ը, երբ որ մտավ Չինաստան, շատ է դարձել պատմությունը, ոնց Apple-ը մտավ Չինաստան ու ոնց հիմա Apple-ը բարձվում է կախվածություն ունի նույն Չինաստանից, հա, որովհետև սկզբից թվում էր, որ դու ավելի մեծ կարողություններ ունես, որովհետև տեխնոլոգիան քոնն է, իրանք միայն աշխատուժն են, բայց հիմա բարձվում է, որ լրիվ այլ տեսք բան ստացել։ Այնպես որ նոր համակարգը, որի մասին մենք խոսում ենք, իհարկե պետք է այդ ամենն էլ այդ ազդեցությունները, հնարավորությունները տարբեր կորպորատիվ խաղացողների, դրանք էլ ազդելու են, ոնց է ձևակերպվելու։ Եվրոպացի խոսքի օրինակ հիմա արդեն ասում են, որ Twitter-ին փոխարինող այդ X-ը, հա, որ պետք է ինչ որ ձև սահմանափակեն։ Elon Musk ասում է, որ դուք խոսքի ազատություն չունեք եւ այլն։ Տեսեք, այդ ամենը դեր երկար sense ինչ որ իմ պատկերացմամբ խմորվելու է միջև վերջնական տեսք ստանա։ Ես չեմ կարծում, որ դա
նույնիսկ մի քանի տարվա խնդիր է, բայց այն որ ոչ ազգային պետություն, այն ինչ որ մենք սովոր ենք, հա, որ միջազգային հարաբերությունները դա ազգային պետությունների խնդիր է, որ կան այլ խաղացողներ, որոնք որ այդ ազդեցությունը այլ ձև են ձևավորում, իրենց ազդեցությունը, դա միանշանակ է, բայց դա կարգավորված չի, մինչև վերջ կարգավորված չի, անհասկանալի է ոնց է դա լինելու, հա, մարդը ունի 1 տրիլիոնը արդեն գերազանցել է, հիմա դուք փոքր երկիր, թե ինքը իր կարողություններով, եւ ինչ կարող է ինքը անի, ինչ չի կարող ինքը անի, որտեղ են այդ սահմանները, որ ինքը իր շահերից, հասկանալով իր շահերը, չի ուզենա ուրեմն խախտել, բայց դա կլինի, գիտեք ոնց, դա դժվար բան է պահա երևի մարդկության համար, որովհետեւ մենք պետք է համակերպվենք այդ մտքի հետ, որ մարդը մինչև չի փորձում մի բան, չի համոզվում, որ դա ոնց որ փոքր երեխան, չէ՞, ինչ կամել ասում ես մի արա վատ լինելու, ինքը մինչև չփորձի, մինչև այդ վատ փորձով չանցնի, կարող է չհրաժարվի դրանից։ Հիմա մենք նորից ախր եղել ենք այդ ազդեցության գոտիների, պատմության եղել են այդ ազդեցության գոտիները։ Մենք տեսանք ինչով ավարտվեց դա։ Ինչով ավարտվեց, որ կան ուժեր, որոնք որ տեսնում են, որ դա արդար չի ձևավորված, հա։ Նույն Գերմանիան, Ճապոնիան միջև երկրորդ համաշխարհային պատերազմը, երբ որ պատմությունները նայում ես, անգամ նույն բաներ կան, ստեղ Lebensraum-ը ուրեմն սլավոնական էս խորհրդային միություններ, ստեղ Lebensraum-ը Չինաստանն էր։ Այսինքն մեզ պետք է տարածք, որ մենք զարգանանք։ Դա պետք է հիմնավորես, մենք ավելի արիական, մենք ավելի գերադասող։ Այդ ամենը հասկանալի է, չէ՞, որ դու գալիս ես ոնց որ ասես, որ այսօր այսպես է, բայց վաղը մի նոր խաղացող գալիս ասում է, բայց ինչի՞ է գիծը ստեղ անցնում։ Ես ուժ ունեմ, կարամ փոխեմ այդ գիծը։ Մենք անցել ենք այդ բանով, բայց հիմա նորից ոնց որ վերադառնանք նույն բանին, ոնց որ այդ պատմությունը ոչ մի դասեր մենք չենք քաղում, միջև չկրկնենք, միջև չտեսնենք վերադառնալով Սանտայանային, հա, դե շատերը ասում են լավ պատմությունը, անգլիացիք էլ ունեն, չէ, այդ բանը, let bygones be bygones, այսինքն մի հիշեք այդ անցյալը բանա, խանգարող բանա, ռուսներն էլ ասում են кто прошлое память тому глаз вон. А кто забудет, тому оба. Այդն շարունակություն էլ կա։ Բայց դա ոչ ոք չի հիշում շարունակությունը։ Հա, կա այդն շարունակություն, հա։ Ես ասում եմ հիմա նորից այդ նայում ես պատմությանը, ասում ես, բայց չէ, եթե մենք գնացինք այդտեղ, կարելի է չէ գուշակել, որ այդ խնդիրները լինելու են, որ միշտ լինելու են ինչ-որ խաղացողներ, որոնք ասել են, չէ, գծերը սխալ է, լավ չեք գծել մեզ համար այս գծերը։ Մենք չենք ընդունում ձեր ուրեմն բանի Վերսալյան այդ քարտեզը չենք ընդունում, կամ ձեր Վերսալյան պայմանագրերը չենք ընդունում։ Սա միշտ եղել է խնդիր, որը մեզ վերադարձնելու է հին Հունաստան, Ֆուկիդիդոսին եւ ոնց է Սպարտան եւ Աթենքը այդ մրցակցությունում ով ուժ ունի, ոնց է այդ ուժային հարաբերությունները ոնց են փոխվում։ Բայց ավելի մեզ համար կարեւոր, ել եմ ասում, մենք փոքր երկիր ենք, ոչ պետք է բան անենք, չափազանցնենք մեր կարողությունները, ոչ էլ պետք է թերագնահատենք, բայց մենք հասկանում ենք, որտեղ է մեր ամենակարևոր ուժի աղբյուրը, լինելով փոքր երկիր։ Թե մենք ասելու ենք, մենք թույլ ենք, ինչ անենք, տեսեք 100 միլիոնանոց թուրքական աշխարհն է, մեր դեմ ինչ պետք է իրանց հետ պատերազմենք միշտ։ Ես ասում եմ, ոչ թե պետք է պատերազմես, այլ անես այնպես, որ իրանք ուզենան խուսափեն պատերազմ չլինի։ Այսինքն զսպես, իսկ զսպելը ինչով պետք է զսպես։ Զենքով չես կարող զսպես։ Ես ասում եմ, նույնիսկ գնալով զիջումների, միակողմանի զիջումների, դու իրան չես զսպելու դրանով։ Ուրեմն ի՞նչն է մնում։ Մնում է էլի դիվանագիտությունը, խելացի, դե հա դիվանագիտությունը, ու մնում է այն ինչ որ մենք ունենք, բայց ինչ որ դե նույնիսկ ինձ թվում է 5-10%-ը չի օգտագործվել։ Դա մեր մարդկային կապիտալն է, որը հիմա այսօր ամենաերևի վճռական կետում է գտնվում, թե ինչպես է այդ կապիտալը ձևավորվելու եւ կարողանալու ենք մենք արդյոք այդ կապիտալը
ճիշտ ժամանակին, երբ որ պետքա ձևավորվի նոր համակարգը, ունենալ այդ կապիտալի մոբիլիզացված վիճակը, որ կարողանանք նույն այդ դիվանագիտությունը օգտագործել։ Սա է խնդիրներից մեկը։ Ես տեսնում եմ, որ հակառակն է տեղի ունենում, պարակտված ենք եւ շարունակում ենք պարակտել։ Շատ տխուր թեմայով չավարտելու համար մի հարց տամ, որը կարծում եմ, որ կարևոր է նաև այսօրվա զարգացումների տեսանկյունից, մի քիչ պրովոկատիվ է, իսկ կարող է ավելի արհեստական բանականությունը ավելի լավ հաշվարկի այդ ալգորիթմները ավելի շատ լավ կարտա եւ ավելի ճիշտ լուծումներ գտնի, որովհետեւ տեսեք, ասում ենք, որ մենք բարբերաբար կրկնում ենք այն ինչ որ նախկինում արել ենք, նույն սխալների վրա ենք էլի գալիս, միտե կարող է ոչ զգայական անդեմ մեքենան շատ ավելի լավ հաշվարկի ու դիվանագետներին փոխարինի։ Այո, այդ հարցի պատասխանը կա, հաշվարկները կարա անի, գիտեք, այդ փորձը դրվել էր Շիկագոյում, դատական համակարգը, ուրեմն դատավորը որոշում է ընդունում, այսինքն տալ հնարավորություն մեղադրյալին տնային բան լինի, թե կալանք լինի, թե ձերբակալել եւ այլն։ Պարզավոր տեղ դե մենք ուզում ենք հավատալ, որ դատավորը պետք է անաչար լինի, պետք է ինքը ուրեմն որոշումները կայացնի առանց որևէ մի բանի, bias թրավ բառը հայկականի մոտ բանից բառապաշարի։ Առանց կանխակալության։ Այո, առանց կանխակալության։ Բայց դա այդպես չի։ Տեսնում են, որ որոշումները կայացնում են, նույնիսկ արտաքինից մարդը մի քանի վայրկյանում 30 վայրկյանում կողմորոշում է, վստահում եմ այս մարդուն, չեմ վստահում, ոնց եմ դիրքավորում այդ մարդի բանով։ Դա բնական է, մենք բոլորս դա ունենք։ Եվ նայեցին տեսան, եթե նույն խնդիրը տալիս են AI-ին, ինքը ոնց է լուծում առանց որևէ մի խտրականության։ Ինքը AI ուղղակի հաշվարկում է, նայում է ինչ պրեցեդենտներ են եղել, ասում է որոշումը արդար որոշումը սա է։ Ու դրանք ավելի որակյալ որոշումներ են եղել, բայց ինքը կարող է ալգորիթմ հաշվի, ինքը կարող է big data-ն վերլուծի եւ այլն, բայց վերջում որոշումը միևնույնն է մարդն է ընդունում։ Դեր մարդն է ընդունում, ես չգիտեմ, եթե սեն շարունակվի կարող է գանք մի վիճակի, երբ որ մարդը կդառնա երկրորդական, թող իրանք էլ որոշեն, ինչ ենք մենք որոշում, բայց դեր մարդն է որոշում, եւ երբ որ մարդն է որոշում, կարաս օգտագործես AI-ը, շատ մեծ հնարավորություններ է տալիս դու այդ data-ն, նույնիսկ այդ պատմական ինչ-որ բաներ, այդ էլ եմ ասում, զգուշա պետք է մոտենալ, ոնց է ինքը ներկայացում, ինչ է տալիս քեզ, բայց դա իհարկե առավելություն է։ Մի տեղ կա, որտեղ դեր մարդն է որոշում կայացնում եւ այդ ստեղծագործ լինելը, գիտեք, AI-ը ըտկամ էլ ստեղծագործ չի։ Ինքը ուղղակի սինթեզում է այն ինչ որ եղել է, ինքը նորը չի անում, ոնց որ իսկ մարդը դեր ունակա այդ նորը ստեղծել։ Նայելով անցյալին կամ անցյալ փորձը ինքը կարող է դեր ստեղծագործ լինել։ Ինձ ասում են, չէ, տեսեք ստեղծագործա, բանաստեղծությունները լավ գրում, նկար կարա, բանա մարդուց ավելի լավ բանանի, ինչու բան։ Չէ, բայց այն ովքեր որ արվեստով զբաղված են, տեսնում են, որ բանաստեղծությունները են չի։ Նկարն էլ մի քիչ այլ է, քան այն ինչ որ մարդկությունը, այդ ունակությունը ուրեմն ստեղծել պատկեր, եւ պատկերը սկզբից այստեղ է։ Այդ պատկերը ստեղծել, հետո օգտագործելով ինչ որ մի մեթոդ, բառնա, թե ներկնա, թե ինչով, թե քանդակն է, ինքը կարողանում է ներկայացնել աշխարհը ոչ ոք էլ չկա աշխարհում, որ կարողանում է այդպես ստեղծագործական բառ օգտագործել։ Մենք մեր մասին մտածում ենք, որ մենք ստեղծագործ ազգ ենք։ Մենք գոնե ուզում ենք այդպեսին լինենք։ Դե եթե այդպես է, ուրեմն պետք է չանենք այն ինչ որ մեզ տանում է հակառակ ուղղությամբ, Մենք պետք է միշտ մտածենք, որ կա խնդիրը պետք է լուծում ունենա, ճկուն լինել, հասկանալ ոնց օգտագործել ամբողջ մեր ուրեմն հնարավորությունները, ոչ թե միայն ոնց որ ասում ենք, որ մենք խնդիր ենք լուծում, բայց մենք ավելի նեղ քաղաքական խնդիր ենք լուծում, շատ նեղ քաղաքական խնդիր ենք լուծում, ոչ թե կարևոր երկարատև ազգի որը կարող է ավելի մեծ խնդիր երկարաժամկետ կտրվածքով բերի, քան այսօրվա այդ փոքր չասենք այսօրվա այդ խնդրի լուծումը։
Խոսքը Վարդուհի ջան, շատ շնորհակալություն։ Ավանդական հարց ունեմ, չնայած մենք որոշ չափով այդ հարցին պատասխանեցինք, բայց այս հասարակագիտության ճգնաժամի պայմաններում ինչու զբաղվել հասարակական գիտություններով, ինչի չկենտրոնանալ ֆիզիկայի, քիմիայի, տեխնիկական գիտելիքների վրա, որը այսօր շատ ավելի այսպես պոպուլյար է աշխարհում, եւ ինչու զբաղվել մի բանով, որով զբաղվում ենք մենք հասարակագետներս, պատմաբանները լինեն, չգիտեմ, սոցիոլոգները լինեն եւ այլն։ Եվ երկրորդ հարցը նաեւ այդպես մի քիչ անձնական հարց է, իհարկե, ինչու դուք որոշեցիք, որ պետք է զբաղվեք հենց դրանով, ինչով հիմա զբաղվում եք։ Դե երևի երկրորդ հարցից սկսեմ, որովհետև անձնական է, բայց ավելի հեշտ է պատասխանել։ Ես ճիշտ ասած չէի մտածում, որ ես հենց բանակցություններով պետք է զբաղվեմ, երբ ընդունվեցի Yale-ի համալսարան, ավարտեցի, ինձ թվում էր, որ մի 2 տարի կաշխատեմ Fisher-ի հետ, հետարքիր է եւ այլն, եւ հետո կզբաղվեմ այլ հարցերով, բայց աշխատանքը հայտնի դպրոցի հիմնադիրը, չէ, Հարվարդյան բանակցությունների դպրոցի հիմնադիրը, իմ ուսուցիչն էր, իր հետ 12 տարի աշխատեցի տարբեր հակամարտությունների վրա։ Ինձ թվում էր, որ գիրք ընթերցել եմ, բան, ամերիկյան ասացված կա can do, այսինքն էսա լուծումը 1 2 3 բոլոր խնդիրները լուծել, ինչ որ թեթև ինչ որ բաներ թվում, երբ որ ուսանող էի։ Բայց երբ որ ես սկսեցի իր հետ աշխատել, ես տեսա այդ ստեղծագործական ուժի բանը, երբ որ դու փնտրում ես լուծում, որը սկզբից կարող է անընդունելի լինի կողմերի համար, բայց դու գտնում ես հնարավորություն, որ հետո իրան կան, ոնց որ Էկվադորի նախագահան, Պերուի նախագահան եկան, ասին, հա, սա ճիշտ լուծում է, ի վերջո սա ճիշտ էր։ Ու տենց շատ դեպքեր, ես հիմա կամ իր բանակցությունները այատոլաների հետ 79 թվին, երբ որ ամերիկացի պատանդ էին, երբ որ վերցրել որ դեսպանատունը դիվանագետներին ամերիկյան։ Դու տեսնում ես այդ ստեղծագործական, եւ դա շատ գրավիչ է։ Երբ որ դու տեսնում ես, որ մարդը կարող է լինել ստեղծագործ, ստեղծել, ի վերջո Աստված մեզ էլ իր պատկերով է ստեղծել, այսինքն ստեղծելա, որ մենք ստեղծագործ լինենք, մեր կարևոր չի ինչով է զբաղվում, բայց այդ ստեղծագործական պահը պետք է լինի։ Հիմա երկրորդ հարցին, կամ առաջի հարցին, ինչու զբաղվել, որովհետև ես չեմ համարում, որ սա շատ մակերեսային մոտեցում է, հա, երբ որ շատերը ասում են, այնա ChatGPT-ին հարցնեմ, բոլոր հարցերից պատասխանը կտա, ինչի Սուրենին հարցնեմ, այս ցեղասպանության բանը նյուանս ինչ որ խնդիրը որ է եղել, Նանկինում ինչ է տեղի ունեցել կամ այլ ինչ որ բաներ, հա։ Այո, դու կարաս հարցնես, դու կարաս պատասխանը ստանաս, բայց մենք կարող ենք շատ կարևոր մի բան կորցնենք, որը առանց որի չի լինում այդ ստեղծագործական պահը, էլ եմ ասում, մարդու համար կարևոր է, որովհետև այն ինչ որ մասնագետը, իրական մասնագետը կարա պատմի ինչ որ մի բանի մասին, հա, նույն խոսքի օրինակ այդ չինական, ճապոնական Նանկինի բանը, հա, այդ պատմությունը։ Այն ինչ որ կարա մասնագետը պատմի, չհավատաք, երբեք AI այսօր չի կարողանա նույն ձևով ներկայացնի, որովհետև եթե իրոք մասնագետը ինքը նաև այդ ստեղծագործական պահը հասկանում է ինչպես այդ դարձնել պատմվածք, որը համահունչ կլինի մարդկանց համար, հա, իրանք տեսնեն, որ դա հա հերավոր ինչ որ Նանկինում է տեղի ունեցել, բայց ինչու է ինձ համար կարևոր։ Իմ կարծիքով որոշ բաներ իհարկե գիտության բաներ երևի կամ պահանջված չեն լինելու, բայց ինձ համար պարզ է, որ խոսքի օրինակ դու չես կարող լինել լավ բանակցող, եթե դու պատմությունը չգիտես։ Ինձ Fisher-ը ինչու վերցրեց աշխատանքի, 14 այլ բաներ դիմող կար այդ տեղի համար։ Ես էլ Հարվարդից չէի, Yale-ից էր, թշնամական ճամբարից է։ Ինչու վերցրեց, որովհետև իրան պետք էր մասնագետ, որը որ գիտեր լեզուները, ռուսերեն, վրացերեն եւ մշակույթը եւ այլն հասկանում էր։ Եվ երբ որ տեսավ այդ քննեց, տեսավ ով կարա ինչ անի, ասեց դու ես։ Որովհետև այո, դու կամ ունես այդ գիտելիքը, որը կարող ես օգտագործել ստեղծագործական լուծումների համար, կամ չունես։
Կամ եկեք ChatGPT-ին հարցնենք Արցախի հարցը ինչպես կարող է ինչ լուծում կարող ստան։ Կտա պատասխան, բայց համոզված եմ, որ դա նույնիսկ մոտ չի այն հնարավորություններին, որոնք կան այսօր եւ անտեսվում են, կամ այն վտանգներին, որոնք կան եւ նույն ձև լիովին չեն վերլուծում։ Շնորհակալություն Աշտր ջան, շատ հետաքրքիր։ Շնորհակալություն, հաջողություն։